Բարև ձեզ, բարի գալուստ Պարզից Պարզ podcast։ Այսօր մեր հյուրն է Արթուր Մկրտչյան, Testing Art ընկերության հիմնադիր տնօրեն եւ մի շարք այլ զբաղմունքներ ունի Արթուրը, մենք ընթացքում կպարզենք։ Բարի գալուստ Արթուր ջան։ Բարև նախ շնորհակալություն հրավերի համար, ուրախ եմ ստեղ գտնվել, ինչպես նաև առիթից օգտվելով ուզում եմ շնորհակալություն հայտնեմ այս podcast-ը միտքը իրագործելու համար, իսկ թվում է մեր իրականության մեջ հայալեզու որակյալ content-ի շատ մեծ պակաս կա, որը դու լրացնում ես։ Շնորհակալություն, ես եմ շնորհակալ, որ եկել ես։ Իրականում բարբերաբար կոմենտներում ինձ առաջարկում են ՏՏ թեմաներով զրուցել։ Երևի թե լավ առիթ է, ինչքան հնարավոր է այդ թեմայից փորձենք շոշափել։ Նախ կխնդրեի սկսես քո կրթությունից, որտեղ ես սովորել, ինչ հմտություններ ես ձեռք բերել, ինչպես է ստացվել, որտեղ հայտնվել ես ու ընդհանրապես այդ ինչ է։ Ես սովորել եմ, ավարտել եմ ԵՊՀ կիրառական մաթեմատիկայի եւ ինֆորմատիկայի ֆակուլտետը 2002-ից 6 թվականներում։ Երևի ԵՊՀ-ի ամենակարևոր, միանշանակ ստացված այսօրվա ֆակուլտետներից է։ Ու ինքը իրականում տենց շատ ֆունդամենտալ գիտելիք է տվել, որ հիմա հետ եմ նայում, կարող է սովորելու տարիներին այդքան չի գիտակցում այդ ամեն ինչը։ Իմիջիայլոց, բայց երևի թե նշեմ, որ հիմա բավականին մեծ աշխատանք է տարվում հենց երևի թե համայնքի ու մասնագետների կողմից եւ ՊՀ-ի մյուս ֆակուլտետների հետ կապված է։ Օրինակ հիմա այս բավականին լավ զարգանում է, օրինակ մաթեմատիկայի ֆակուլտետը հենց, որը բնականաբար պայմանավորված է մեքենայական ուսուցման, արհեստական բանականության, զարգացման հետ զուգահեռ, ինչ որ ֆակուլտետներում հենց բավականին լավ, հենց որ ոնց որ հենց արդեն հայկական ընկերությունները ու նաև մասնագետները ոնց որ լծվեցին այդ գործին, դրա պտուկները արդեն երևում են ԵՊՀ-ում էլ, մնացած համալսարաններում էլ, բայց կիրառականն ու մի քիչ սուբյեկտիվ եմ ես, բայց իմ համար կիրառականն է ու հենց ոնց որ միշտ հենց հպարտությամբ նշում եմ, որ ես Այդ խնդիրը միշտ կա, քանի որ երկուսս էլ ամերիկյան համալսարանում դասավանդում ենք, թեմայից էլ էլի մի քիչ շոշափենք։ Մենք էլ երևի երբ որ ուսանող ենք եղել, սովորելը ոնց որ ուսանողի առաջին մտահոգությունն է, չէ՞, կամ ինքը այդքան էլ դա չի գնահատում, նույնիսկ եթե լավ էլ է սովորում։ Ժամանակը գալիս է, սկսում է աշխատել, ինչ որ բանով զբաղվում, ասում է, այն ժամանակ որ խելք ունենա, ավելի լավ կսովորեի։ Այդ հարցը ո՞ս շատ հետաքրքիր հարց է ու ստեղ ես որ միշտ մտածում եմ այդ զուգահեռներ եմ անցկացնում, օրինակ մեր սովորելու ժամանակ 2006 թվականին Հայաստանում երևի մի ձեռքի վրա կհաշվեինք IT ընկերությունների քանակը ու երևի թե մեր կուրսում այդ ժամանակ հոսքերում ամբողջում 250+ մարդ հաստատ սովորում էր։ 4-րդ կուրսում աշխատում էին երևի թե 3-ից 5 հոգի։ Այսինքն կար sense մեծ անորոշություն մեր ժամանակ ընդհանրապես սովորել պետք է թե չէ, այսինքն նույնիսկ դու սովորում ես, դու լավ ես սովորում, բայց ոնց որ նպատակը տենց հստակ չէր։ Ես հիմա որ զուգահեռ եմ տալի ու որը արդեն գալիս եմ այդ հակասող ու հակադրվում եմ այդ հիմիկվա, որ հանդիպում եմ ուսանողների հետ, բնականաբար կան շատ փայլուն լավ ուսանողներ, բայց մի մասի մոտ ոնց որ ես մտածում եմ, եթե մեր ժամանակ այդ խնդիրը կար, այդ մոտիվացիա, այսինքն անորոշ էր, ես չգիտեի, ես սովորեցի, յուրացրեցի, այդ գիտելիքը վերցրեցի, ես կիրառությունն չէի պատկերացնում։ Այսինքն այդ ծրագրավորող մասնագիտություն օրինակ մեր հենց ոլորտում եթե նայենք, կամ computer science-ում ամերիկյանի, այսինքն հիմա ինֆորմացիան շատ ավելի շատ է։ Հիմա ամեն ինչը ավելի կանխատեսելի է։ Այս վերջերս մի քիչ անորոշությունը մտավ, խոսանք ինձ թվում է դրա մասին, բայց այդ հակասությունը կա ու ես էլ եմ փորձում անընդհատ խոսամ ուսանողների հետ, առիթը բաց չեմ թողում ու ոնց որ հիմնական ուղղությունը, որը փորձում եմ մատնանշեմ, հենց այդ է, որ հիմա շատ ավելի հստակ, դու գիտես, անելով այս քայլերը կհայտնվես որտեղ մեր սովորելու տարիներին այդտեղ տես մի հատ մեծ անորոշություն կար ու ինչպես նաև այդ պատկերացումը մասնագիտությունների, այսօրվա դրությամբ երևի թե բոլոր նույնիսկ նել մասնագիտական ինչ որ ուղղությունների մասին այնքան ինֆորմացիա կա, որ հստակ կամական ուսանող շատ հեշտ կարող է հասկանա դուրս բերի այն գիտելիքների մատրիցը, որը իրան պետք է
ու դարձնելու է վաղը մրցունակ։ Այդ չգիտեմ, հեշտ կարա թե չի կարա, թե ավելի է խճճում էս բազմազանությունը, էլի գիտելիքի։ Եթե այդ կողմից բազմազանությունը մյուս կողմից պարզացնում է զուտ տեսակետ, հա, օրինակ մեր ժամանակ, երբ որ սովորում ենք մենք իրարականում, կար ծրագրավորող։ Մասնագիտությունը մի հատ, այսինքն ամբողջ ՏՏ համայնքը, ոնց որ այդ բոլոր մասնագիտությունները ունեն մի հատ անվանում, ամենին ծրագրավորողներ, այսինքն մենք մեր անցած առարկաները, գիտելիքները կամ այդ ոնց որ պրակտիկ ինչ որ փորձերն կային, դու ծրագրավորող ես։ Հիմա երբ որ նայում ենք, ինքը բավականին շատ ճյուղավորումներ արդեն ունի, էլի իմ սուբյեկտիվ կարծիքով տեղ-տեղ կարող է նույնիսկ համաձայն չեմ, այսինքն իրենք իմ համար այնքան մոտ են իրար, որ տրոհել, սարքել երկու առանձին ճյուղ ու նաև այդ մասնագետների կողմից էլ արդեն եթե աշխատաշուկային զուգահեռ փորձ եմ անցկացրել, օրինակ ես մասնագիտանում եմ մենակ այսպես շատներ ես ուղղության մեջ, ու ընդհանրապես ես չի հետաքրքրում իր հետ զուգահեռ պրոստը գնացող մյուս ճյուղը, որը ինձ թվում է կփոխվի մոտակա տարիների ընթացքում։ Ես ծանոթ եմ աղջիկը ոնց որ ինձ կիրառական էր սովորում կամ հարակեց ինչ որ բան, ու ինքը ինձ դիմել էր, որ իմ աղջիկը ոնց որ իր աղջիկը հետ խոսա, բացատրել, ասենք այդ գիտելիքով ինչ կարա անի, որովհետև զուտ համասարանում, ասենք տեսական կարող լավ գիտելիք են տալիս, բայց այդ գիտելիքը երեխան ինչ պետք է անի, երևի այդ մասով այդքան ոնց որ չեն բացատրում կամ պետք է ինդուստրիայի հետ կապվի։ Ծանոթ միանշանակ մեկը կամական գիտելիք, հա, ինքը դաժե եթե ուղղակի սովորել, հա, այսինքն ինչ է նշանակում սովորել, ինքը այդ վերջնական փուլը կիրառությունն է, իմ կարծիքով, այսինքն դու մեկը քո սովորած գիտելիքը պետք է բերես հասցնես կիրառության, որ քո ուսումնական ցիկլը փակվի, այսինքն դու այդ արդեն վերցրեցիր, դա վերջնական ու այդ պատկերացումը, հա, միանշանակ կարևոր է, ըստից, բայց մյուս կողմից էլ օրինակ հիմա, եթե նայենք ներկայիս վիճակը, համենայն դեպս ՏՏ ուղղության մեջ ընկերությունների մեծ մասը համագործակցում են բուհերի հետ, հենց նույն ամերիկանում, հա, օրինակ միանշանակ գիտեմ, օրինակ Adobe Armenian առաջին internship-ը առաջ երևի թե արեց computer science-ի հետ, հետո արդեն ավելի լայն շրջանակում մնացած համալսարանների հետ սկսեցին համագործակցել։ Նույնիսկ մեր ժամանակ կար ինչ որ այտենց կարճ փոքր այտենց համագործակցության internship-ի հնարավորություններ, բայց քիչ էին այդ ընկերությունները, այսինքն ամբողջ կուրսից հնարավորություն ուներ մասնակցել 1 կամ 2 հոգի։ Հիմա ինձ թվում է գործատուները ավելի շատ են, որոնք համագործակցում են բուհերի հետ, օրինակ ես տարիներ շարունակ աշխատել եմ հայկական ծրագրեր ընկերությունում, այնտեղ այդ համագործակցությունը բավականին սերտ էր ու ընդհանուր խրախուսվում էր ուսանողներին։ Այդ ես էլ եմ աշխատել, ժողովի հետ բավականին սերտ ամեն տարի բաց դռներ ունեն, ինքը զուտ տարածքային է շատ մոտիկ է, էլի հարմար է նաև որ ուսանողները դասի են գնում գալիս են աշխատանքի կամ պրակտիկայի, այդ մոդելին ծանոթ է։ Այդ կա ու արդեն նստեք մի քիչ բանն էլ է գալիս, երևի թե ուսանողները ինչքանով են հետաքրքրված։ Շատ լավ նշեցիր այդ որ ոնց որ առաջնայինը չի, հա, որը մեզ մի քիչ տենց այդ հետ նայելով կարող է հակասող լինի կամ ոնց որ բան չի, որ առաջնային։ Ես մատ հետաքրքիր ուսումնասիրություն էի կարդում, որ շուտ մի Հարվարդի դասախոսի ոնց որ փորձեր կիսվում, դա գիտես ամերիկանում գնահատման համակարգ կա, որ ուսանողները գնահատում են դասախոսին, չնայած վերջի տարիներին ինչ դարձրել են on-line, ինքը բավականին ընկել է պատասխանողների քանակը, բայց հետաքրքիր բան կար այդտեղ, էլի այսպես ասած, insight կար։ Ասում է անմիջապես դասից հետո որ ուսանողը գնահատում է, այդ գնահատանքը դեռևս իրական չի, այնքանով որ դու իրան մի տարի, 2 տարի կամ 5 տարի հետո հարցնես կարող դեռ ուրիշ բան ասի։ Ու դա նաև գալիս է նրանից, որ ուսումնական process են ձևով որ կազմակերպվել է ու շարունակվում է կազմակերպել։ Ինքը իր մեջ իմ կարծիքով նաև սխալ խթաններ ունի, մասնավորապես ասենք այդ քննությունների եւ գնահատականների համակարգը եւս բերում է նրան, որ ուսանողները ֆոկուսացվում են
կենտրոնանում են գնահատականի վրա։ Իսկ դու իրան որ ինքը որ ցածր գնահատական է ստանում, կոպիտ ասած, իրան գիտելիք բան այդքան չի հետաքրքրում։ Գալիս է, կախվում է քեզնից ասում է, գիտես ինչ, գնահատականը որ ցածր է, ինձ կամ դարձրել են պայմանական, կամ ես անվճարի վճարով եմ դարձել, կամ ես դուրս եմ մնում, այսինքն գիտելիք ստանալուց այդ խոսակցությունը գնում է լրիվ մատ ուրիշ դաշտ, ու դու շեղվում ես, էլի, դու նկատի ունեմ մենք բոլորս միանշանակ այդ ամեն ինչը տեղ ունի ուսումնական process-ի մեջ, բայց ինձ թվում է այդ վերաբերում ինչ-որ մեկ ինչ-որ խմբեր կան ուսանողների, որ դա միշտ լինելու է, որ ճիշտն ասեմ, ես միշտ մտածում եմ այդ գնահատման բանի համար, մեխանիզմների մասին, անձամբ ինձ իմ հիմնական մոտիվացիան դասավանդելու է դա գիտելիք տալն է, պայմանական վստահ եմ տենց է, պայմանական եթե հնարավոր, այսինքն նենց լիներ, հնարավոր լիներ, որ ես նույնիսկ գնահատականը իմ միակ բան, ինչ ես ունեմ հիմա, որը փորձում եմ պահեմ, այդ օբյեկտիվությունն է, դրանից բացի, այսինքն եթե ինքը նույնիսկ չլիներ գնահատման process, ես իմ դասավանդման իրականում այլընտրանքներ կան, ինչ չի որ չկան ու մարդիկ չեն մտածել, ես օրինակ ավարտելուց հետո ես ինքս ամերիկանում ավարտելուց հետո նաև ACC եմ հանձնել, որը 14 բավականին տենց սովորելու կամ այդ graduate level-ին մոտ ոնց որ բաներ ու մենք ինչև հիմա էլ դասավանդում ենք ACC-ի գրքերը որոշ դեպքերում այնտեղ մոտեցնում սենց է դու 50-ից ավել ես ստանում անցար, այսինքն ինքը ոնց որ ստուգարքի ու քննության հիբրիդ է նենց չի որ բոլորը անցնում են այդ 50-ը անցողիկը 100% չի, բայց դա ոնց որ մինիմումն է, հիմա դու 50 կստանաս թե 70 թե 80, այդ քո համար ավելի լավ է, բայց ինքը ոնց որ անցողիկ շեմա քո համար, էլի, այդ դա հələ որ մեր համասարաններում, այդ թվում եւ ամերիկյան համասարաններում չկա, այնտեղ գնահատականները, չգիտեմ, 90-ից 100-ը այդ A- A եւ A+ 80-ից 90-ը ու այդ բաները այնքան փոքր է, ես ինքս իմ մոտ միշտ ավելի մեծ եմ դնում 5-5-ով է, բայց միևնույնն է, ասենք գիտելիքը գնահատել տենց փոքր դիապազոնների վրա մի տեսակ բան է, էլի, արհեստական ոնց որ դու գնահատականի վրա ես շեղվում, քանստել նրան, որ օրինակ մարդկանց մտածել սովորացնես, էլի այդ առումով հա խիստ օրինակ սիլաբուսի հենց ու այդ բանել կառուցելու ընթացքում ես հենց ոնց որ փորձում եմ հենց էլի այդ ուղղությամբ գամ, որ օրինակ այդ անցողիկ շեմը ենթադրում է, որ ուսանողը արդեն ոնց որ բոլոր այդ հիմնական թոպիկներից ինքը գիտելիքը ունի, որովհետև կարողացել է այդքանը հավաքել, մնացածը արդեն ըստ ուսանողի բանի, հա, ոնց որ իրան հետաքրքիր է կամ ինքը ըստ իր առաջնահերթությունների որոշելը պետք է ավել խորանա, բայց ոնց որ եթե դու ոնց որ այդ անցողիկ շեմը հարթարել ես, ուրեմն այդ հիմնական ֆունդամենտը ստացել ես, երևի թե հա, հենց այդ սերտիֆիկացիայի ստեղ ինձ թվում է մենակ մի հատ հետաքրքիր հարց կա, դու նշեցիր, որ դու որոշեցիր գնաս հետո այդ բանին անց, այսինքն այդ որոշումը քոնն է եղել ու դու տեղ մոտիվացիայի խնդիր չես ունեցել այդ անցնելուց այդ ինձ թվում է ուսանողի մոտ այդ մտածելակերպը մանավանդ եթե հաշվի առնենք այդ որ ոչ բոլորի մոտ կարող ինքը առաջնային լինի, այսինքն ինքը որ դպրոցը ավարտեց ավտոմատ գնաց ընդունվեց համալսարան, հա, այսինքն այդ գիտակից որոշումը ոնց որ մեր մոտ այդ նույն խնդիրը մենք երեկվան դասընթացներ էլ ունենք վերապրոֆիլավորվելու համար մասնագետների մեջ դեռ խոսենք այդ ես ընդեղ մեկ ձեր կենտրոնում նկատի Դա մտել է ուզում եի հարցնել, ասենք հաճախ երեխեքը կամ երիտասարդները կամ նույնիսկ ոչ երիտասարդները ես դեպքեր գիտեմ, չգիտեմ, բժիշկները գնացել են կոդինգ են սովորել, այդ կոդինգ սովորել ու այդ մասնագիտությամբ զբաղվել եւ ոչ թե գնել համասարան ու չգիտեմ 4 տարի կամ 6 տարի սովորել այդ մասը ոնց ավալուն հարց է հիմա մանավանդ հիմա իմ խորին համոզմամբ համալսարանը տալիս է շատ կարևոր ֆունդամենտալ գիտելիք, որը այսօր շատ կարևոր է, որը այդ գիտակցումը եկավ երևի թե այս վերջին մի տարվա մեջ, որ այդ ֆունդամենտալ գիտելիքը կարևոր է, հենց առաջ եթե մենք նայենք IT ոլորտը հայկական, հա, մենք շատ արագ սկսեց աճել հետաքրքրությունը դեպի IT ու
թե որպես մասնագետ, թե որպես գործատու կարող եմ ասել, ինչ որ մի հատ կետի եկանք, որ մեր մոտ հայրինգի մակարդակը բավականին իջավ։ Ուզած չուզած արդեն սկսում էիր հայր անել ցածր մակարդակով, գիտելիքով մարդկանց, որոնց կամաց սկսում էիր բան անել, ձգել։ Ուտեղ կար այդ մեծ պակասը, մենք ինքներս նաև ուսումնական կենտրոն ենք, բայց շատ լուրջ ենք վերաբերվում այդ ծրագրին, ինքը մեր համար կարելի ասել բիզնես ուղղություն չի, օրինակ մենք վերասահմանեցինք ինչա նշանակում junior QA ինժեներ, մեր 2 ամսանոց ծրագիրը դառավ 6 ամիս, որը մեզ ուսանողներ ներգրավելու տեսակետից ավելի դժվարացրեց, բայց մենք ասացինք, որ գոնե այս 6 ամիսը, այսինքն այդ խտացրած այդ նյութերը, որը մենք փորձում ենք փակել այդ դասընթացի ընթացքում, դա այն մինիմալն է, այսինքն մենք ինչ խնդիր առաջացավ այդ բաներն, կոդինգ կարելի էր սովորել, այսօրվա դրությամբ, օրինակ հարցը կոդինգի մեջ չի, вообще էլ, հա, մեզնից շատ ավելի լավ կոդ գրող ամսական $20 բաներ կարող եք ձեռք բերել, բայց հարցը այն է, դու ոնց ես պատկերացնում, օրինակ մենք որ այդ դասընթացներն որ կան, ու ես որ խորհուրդ եմ տալիս ուրիշ ուղղություններով գնացող մարդկանց կամ այն մարդկանց, ովքեր ուզում են IT մտնեն, խնդիրը այն չի, որ իրանք պետք է ծրագրավորման լեզու սովորեն, հա, առաջնային փուլում, իրանք պետք է սովորեն ծրագրավորում, իրանք պետք է զարգացնեն իրենց մոտ տեխնիկական մտածելակերպ, իրանք նույնիսկ եթե բլոկ սխեմաներով, մենք իրականում թղթի վրա ենք կոդը գրում, հուսամ հիմա փոխվել է, ժամանակի ձեռով ալգորիթմերի այսինքն ոնց որ ավելի շատ այդ մտածելակերպի զարգացման ինձ թվում է այսինքն պետք է ստրուկտուրավորված մտածել, իսկ լեզուն է երկրորդական, ու այդտեղ իմիջիալոց խնդիր է կար, ես ոնց որ մի քիչ հետո ուսումնասիրել էի ծրագրավորման լեզուների հետ կապված մանավանդ ուսուցման մեջ, օրինակ մենք անցնում էինք ծրագրավորումը, առաջին մեր ծանոթությունը ծրագրավորման հետ, դա C++ լեզվով էր, որը որպես լեզու ինքը իրանով արդեն բարդ է։ Այսինքն մենք ծանոթանում էինք բարդ գաղափարի հետ, բարդ չասենք, նոր գաղափարի հետ մեզ համար, ու գործիքը, որը կար, որով մենք ծանոթանում ենք, ինքն էլ էր բարդ։ Ու ես հիմա որ հետ եմ նայում, հենց նույն մեր կուրսից ուսանողներից շատերի մոտ այդ հիասթափությունը կարող է հենց առաջացավ այդ չկարացին, հա, երկու հատ բարդ իրար հետ համադրվելով basic-ը դպրոցում էր բանով, էլի հետաքրքիր փորձություններ, բայց այդ խնդիրներ կան, իսկ ինչ վերաբերվում է այդ անցումին, օրինակ հիմա ինձ թվում է այս փոփոխությունները, ինչքան էլ տարօրինակ կարող է հնչի, բայց իմ համար իրանք դեպի լավն են, ինչի համար, որովհետև այդ առաջ փոփոխությունները նկատի ունես AI-ի, նաև AI, այսինքն հիմա միայն մենակ AI չի իրականում, ընդհանուր երևի թե կախված արդեն դեպի ոլորտ ներդրումների պակասից էլ, հա, երևի թե ամբողջ աշխարհում, երևի թե բոլոր ոլորտներում աճի տեմպերը բավականին դանդաղել են։ Ու դա Հայաստանի խնդիրը չի, դա ամբողջ աշխարհում է, եթե նայում ենք մենք լեյօֆներին, իրանք տոկոսային մեր մոտ էլ կար, բայց ինչ Տրամպը ինչ-որ միլիարդների, հարյուրավոր միլիարդների թվեր էր ասում, որ Oracle-ը, Apple-ը, այդ Թայվանի ընկերությունը ներդրումներ են։ Երբ կգա այդ երբ իր արդյունքը կտա, այդ չգիտենք, եթե բնականաբար ներդրում կա, բայց եթե ոնց որ ինքը իր արդյունքը կտա, բայց փաստացի հիմա ոնց որ ընդհանուր կա այդ ճգնաժամը, լճացման ու բայց երկրորդ կողմը ինչ է առաջացավ, որ այդ ինչ էր, այսինքն առաջ եթե մի քանի տարի առաջ մարդ կարեր գնալ 2 ամիս ինչ որ միտեղ գիտելիք ձեռք բերեր, հա, հենց միջին մակարդակի սովորել, հա, իրան արդեն կարող է ինտերվյու կանչեն, իրան կարող է գործել տային, դու կարող է ինտերվյուների ժամանակ մի տարում 3 հատ գործ փոխած ինչ որ մեկի հետ խոսայիր, որի գիտելիքները ու իր սպասվող աշխատավարձը ակնկալվող աշխատավարձը համադրելի չէին ընդհանրապես, իսկ հիմա այս ամեն ինչը ինձ թվում է մրցակցությունը բարձրացնելով այքարում է երևի թե ոլորտային միջակցության դեմ, ես տենց եմ, այսինքն փորձում եմ դրականը վերցնեմ, այդ ուղղվածությունը նայեմ, որ դու արդեն որպես մասնագետ շատ ավելի պատրաստված պետք է լինես, որտեղ մրցակցությունն է մեծ, առաջվա նման այդ արդեն անցավ այդ ժամանակահատվածը ինձ թվում է նաև ամբողջ աշխարհում, որ տենց շատ քիչ գիտելիքով դու կարեիր մտնել ոլորտ, այստեղ նաև մեծացավ ֆունդամենտալ կրթության դերը տեխնիկական, հա, որը տալու է համալսարանը, որը դու արդեն համեմելով գործնական գիտելիքներով ավելի մրցունակ կադր կարես լինես, ինչպես նաև բոլորը կարող են սովորել, օրինակ իմ
7 տարի որ արդեն այդ մասնագիտություն փոխող դա աշակերտ ուսանողների հետ եմ առնչվում, օրինակ ես հասկացել եմ օրինակների վրա մի հետաքրքիր կամական մարդ, կամական բան կարա սովորի։ Մեկին դա դժվար կլինի, մեկին դա բան կլինի, բայց եթե կա այդ ուղղակի շատ ժամանակ կարող է իմաստ չունի այդ մարդու համար այդքան ներդրում անել այդ մի բանը սովորելու համար, բայց ինքը կարա որ ռեալ օրինակներ ունենք, էլի որ ընդհուպ, ասենք լեզվի խնդիր ունենալու դեպքում զուտ ջանասիրության հաշվին ինքը ինչ որ հաջողության է հասել կամ հակառակը շատ տաղանդավոր մարդ Մոտ է հաճախ լինում է գալիս են ասում դե մենք ֆինանսների բեքգրաունդ չունենք, մեր համար դժվար է, բան ասում շորջը ոչ մեկ էլ այդ բեքգրաունդը չի ծնվում, էլի ասենք ես էլ եմ եկել ստեղ սովորել, հիմա եթե դու չունես, կարծում ես մյուսից մի քիչ հետ ես, ուրեմն դու ավելի շատ ջան գործադրես, ոչ թե քո համար մեծ արդարացում գտնես, ասես դե ես իմը չի։ Այդ երևի հենց անձնական պլանավորման ու առաջնահերթության հարց է, այսինքն արդյոք դա էնտերն է, որ դու պետքա քո ժամանակը ներդնես, որովհետև լիքը բան ես որ կարաս սովորես։ Այդ փոփոխությունը մասնագիտությանը, այդ հենց մենք էլ որպես մեր տրեյնինգներին որ մասնակցում էին, ինչ էր ստացվում, որ շատ տարբեր մարդիկ էին գալի դասընթացի, այսինքն IT ոլորտը դարել էր ոնց որ ամենահետաքրքիր ոնց որ ձգող տեղը, հա, ու չգիտեմ բանկի կառավարիչ, ինչ որ մասնաճյուղի, բժիշկ, նայում ենք, օքեյ, շատ լավ, շատ հետաքրքիր, ու իրանք էլ էին հաջողում, բայց իրանք մի հատ ուրիշ խնդրի էին առաջ էին հասնում, մեծերը մեծամասնան, որ իրանք արդեն լինելով կայացած մասնագետ ինչ որ ոլորտում, նախ ընկերություններում դժվար են այսինքն դա ինձ թվում է հոգեբանական խնդիր կա, որ ինքը ներքև սկսելու է, ու երկրորդն էլ նաև կար ֆինանսական կոմպոնենտ, որ բնականաբար սկսնակ մասնագետի աշխատավարձը նույնիսկ IT-ում մի քանի տարի առաջ, էլի համադրելի չէր բարձր պաշտոններ զբաղեցրած ուրիշ ոլորտի մասնագիտություններ հետ, որը սկզբնական էր, հա, կարճաժամկետ էր, բայց այդ տենդենսը հիմա Դեզներ մարդիկ գիտեմ, որ մտել էին ու հասկացել էին, որ դա իրանցը չէ։ Միանշան այդտեղ ոնց որ հիմնական ձգող բանը այդտեղ փողն էր, ինչքան հասկանում եմ, էլի։ Միանշանակ էր Իհարկե տնտեսությունները այտենց պուպուշ օֆիսներ էին սարքում, որոնցով փորձում էին մարդկանց ես հենց հետաքրքիր, չգիտեմ, անվճար սուրճ, սոկ, ֆլան վստահ։ Բայց մի հատ հետաքրքիր տեն բան եմ նկատել, ու իմ կարծիքով, հիմա ընդհանուր Հայաստանի աշխատաշուկայի վրա IT ազդեցությունը բավականին մեծ էր, օրինակ եթե մենք հիմա վերցնենք ֆինանսական ոլորտը օրինակ, այդտեղ Իմջելոց շատ մարդիկ հենց ֆինանսական ոլորտից են հիմնականում դե ստաֆ-ի բաներն է որ նայած հաշվետվությունները առաջի երկու ոնց որ ընդ որում մեծ ճեղքվածքով առաջ գտնվողը ՏՏ ու ֆինանսական ոլորտն են։ Բայց ոնց որ այդ ազդեցությունը Եթե հիմա մենք նկատենք, օրինակ բանկերի մեծամասնությունը, օրինակ իրանց IT ուղղությունները առանձնացնում, որտեղ հասկացիքն ոնց որ դառնան ավելի լավ գործատու։ Մնացած ոլորտներում էլ երևի թե որ հոսքը շատ եղավ, այսինքն հասկացան, որ իրանք էլ պետքա ոնց որ մի քիչ օֆիսն էլ լավացնեն, մի քիչ պայմանները լավացնեն, ոլորտային ինձ թվում է ազդեցությունը հսկայական է։ Ամենտեղ էլ ոնց որ այդ աշխատաշուկան դե մի հատ ազգում են, տեսնում են, որ ավարտողին էլ չեն կարող տանել, ես շատ տրադիցիոն ոլորտների բիզնեսմենների հետ խոսացել եմ, որ տարբեր կրթաթոշակներ են մտածում, գնում են երկրորդ, երրորդ կուրսից մարդիկ են գտնում վերում ու մեկա բարդություններ կան։ Բայց մի քիչ ոնց որ գնացինք առաջ, բայց այն հարցը որ պետք է տա հիմա տամ Այդ բացատրի դուք ինչով եք զբաղվում, էլի եւ տեստինգ արտը եւ ձեր մյուս նախաձեռնությունները, չգիտեմ, ուսումնական, որակավորման եւ այլն, այդ մասնագիտությունն էլ մի հատ հասկանանք ինչ է։ Էլի ոնց որ երբ որ սովորում էի, հետ ոնց որ էլի հերվից կամ մի քիչ Իմիջիալս լեզվի մասը ոնց է եղել Դե միջազգային որակավորում բան այդ ամեն ինչ անգլերենով է, չէ՞։ Չէ, դե մեր ժամանակ այդ ուղղակի չկար։ Այսինքն այն ինչի մասին այդ որակավորումը կամ բանը անգլերեն մենք Մասկամ դու անգլերեն որտեղ ես սովորել։ Անգլերեն սովորել եմ երևի թե դպրոցից տենց ոնց որ ինչ որ մակարդակ ունեցել եմ։ Չէ, ոչ ԵՊՀ-ում, որից հետո
արդեն մասնագիտական ու երբ թե տենց որ կտրուկ մոտս բան փոխեց, այդ առաջի remote աշխատանքներ, որ ուզած չուզած ոնց որ միջազգային թմում ոնց որ պետք է խոսած, թեկու տեղ մի հատ հետաքրքիր բան օրինակին շատ օգնեց, որ ես հասկացա որ ոնց որ բոլորը վատ են խոսում ու լրիվ օքեյ որ ես ինչ որ բառեր ճիշտ չարտասանեմ կամ ոնց որ կարևորը չկանգնեմ, այդ ոնց որ այդ տենց գնաց ու հետո արդեն բնականաբար դասընթացների եմ մասնակցել, աշխատել եմ ավելի լավացնեմ, որտեղ հիմա առանց դրա չի լինի մեր մասնագիտության մեջ։ Դա ոլորտում ինչքանով է կարևոր։ Շատ կարևոր է։ Որտեւ ես հələ 95-6 թվերին մի հիմնարկում աշխատում էի, որտեղ ընկեր ունեի, մեր ՏՏ-ով էր զբաղվում, ասենք ինքը այդ գոտո, չգիտեմ, ինչ այդ բառեր, որ օգտագործում է, դες անգլերենը գիտեի, հասկանում եմ, որ դա ամեն ինչ անգլերեն է, բայց մեր մոտ նույն կիրառականներ ենք սովորում։ Այդ ամեն ինչը ոնց որ տենց կոմպյուտերային լեզու սովորացել է, թե անգլերեն։ Այ, բայց իմ համար մենք դաժե չգիտեմ, հորդորում ենք մեր ուսանողներին, օրինակ առաջինը լուծել լեզվի խնդիրը, նոր գալ դասընթացի, որտեղ իմ համար երկու հիմնական պատճառ կա, որ պետք է լավ տիրապետել անգլերենին։ Առաջի պատճառը դա սովորելն է, այսինքն հնարավորություն ունենալ սովորել։ Նյութերի կա ստատիստիկա ժամանակին, օրինակ ռուսալեզու, նու հայերենը դնենք մի կողմ, ոնց որ այդ անգլերեն չիմացող մարդկանց մյուս այլընտրանքը հիմնական մասը ռուսերենն է։ Ռուսերեն ինչ որ նյութեր կան, որոնք տոկոսային քանակային տեսակետից անհամեմատ ավելի քիչ են, քան թե անգլերենը։ Ռուսերենը թարգմանած են անգլերենից հաճախ։ Ու հաճախ թարգմանողը մասնագետ չի, ու այդ տերմինը բառացի է թարգմանում, ու դու երբ որ իհարկե ռուսները լավ ծախսում են դրա վրա, իրանք շատ բան են թարգմանում։ Բայց տոկոսային անհամեմատ է, այսինքն մենք ուղղակի համադրելի չեն, այսինքն այն որակի նյութը, ինչքան գիտեմ ինտերնետում որպես երկրորդ անգլերենից հետո երկրորդ ամենաշատ օգտագործող լեզուն, այսինքն նյութերը ամենաշատ ռուսերենով են։ Ռուսերենն, բայց որակի հարց կա, միանշանակ, ու ես հիմա պայմանական իմ ներ մասնագիտական ուղղությամբ, եթե հարցնես օրինակ գրքեր ասա, հա, որոնք կան ռուսերեն, ես ռուսերեն կասեմ 1-2 հատ գիրք, կնշեմ 4-5 հատ բլոգ, հա, որին կարելի է հետևել։ Իսկ անգլերեն ես ոչ մեկ չեմ կարող ասել, 1-2 հատ այտենց հիմնական բաներ կան։ Այսինքն լեզուն առաջին իմ համար այդ սովորելու միջոց է, գործիք։ Երկրորդը օֆիցիալ էլի տվյալներով հայկական ընկերությունների IT հետազոտություն կար 45-ից 48% ընկերությունները համագործակցում են Հայաստանից դուրս ընկերությունների հետ։ Այսինքն դու եթե չգիտես լեզու, քո պոտենցիալ գործատուների քանակը մոտավորապես կեսով քչացավ, որովհետև կամական ընկերություն, որը աշխատում է նաև դրսի հետ, կլինի սերվիս ընկերություն, թե կլինի product ընկերություն, ինքը այդ խնդիրը կա կոմունիկացիայի թմի ներսում, հա։ C2 պետք է։ Իսկ ասե իմ համար առաջին հերթին լեզուն այդ աշխարհի քաղաքացի կես գալ։ Ես գալ միանշանակ։ Մասնագիտականը իր հերթին իրար հետ փոխկապակցված է, բայց ինձ թույլ է տալիս կարդալ, չգիտեմ, ամենավերջի գրքերը անգլերեն շատ արագ, ասենք Kindle-ով կա, գիրքը դուս եկավ, մյուս օրը դու կարաս կարդաս իրան, էլի։ Մինչև որ կթարգմանեն ինչ որ միտեղ, այսօր Հայաստանում են թարգմանում մի մասը։ Կա, իմիջիայլոց այդ էլ հետաքրքիր բան է, տենդենս է, ոնց որ հաջողված գրքերի, գոնե այդ են մինիմալ մի քանի հատ լավ գրքեր կան, ես կարող եմ նույնիսկ բան անեմ, անգլերենը Kindle-ով կարդացած լինեմ, բայց հայերենը առնեմ, ոնց որ թղթային մոտս պահեմ, որ նաև դրանով ոնց որ խրախուսեմ, որ այդ process-ը սկսել է, էլի միանշանակ, այսինքն լեզուն սովորելու, հա, սովորելու կարող եմ ոչ միայն մասնագիտական, այլ նաև ամբողջ աշխարհի։ Հիմա մենք լուրջ խնդիր ունենք մեր գրագիտության, որ նույնիսկ ասենք, չգիտեմ, վատ թարգմանած կամ ինչ որ մի հատ նկարի տակ մարդկան մեծ մասը չեն հասկանում ինչ է գրած կամ օրիգինալը լսում ես հասկանում ես որ լրիվ ուրիշ բան է այնտեղ ու այդ գրածը չէր բայց ինչև է իրարականից հետ գալով այսինքն կար ծրագրավորող հա ես չգիտեի ինչա թեստավորումը ու երևի թե հենց էդի եղավ որոշիչ նաև իմ ու իմ ընկերության համար արժեքի որ հետո որոշեցինք ինչ քայլեր ձեռնարկենք մասնագիտական QA-ի հետ կապված զարգացման QA-ը որակի ավաստիացում որակի ապահովում իսկ ծրագրավորողը գրում է ծրագիր
իսկ տեստավորողը կամ QA-ը իրանք տարբեր են, թե նույնն է։ Իրականում ոնց որ շատ տեխնիկական երևի թե մասնագիտական բան չանենք, QA ավելի շատ դիտարկենք որպես process-ները ամբողջ ընկերության, որոնք միտված են ավելի որակյալ product ունենալու, տեստավորումը գործառույթներից մեկն է, որի միջոցով դու ունենում ես լավ product։ QA-ը նաև տեստավորում անում։ QA, այսինքն այդ QA ավելի լայն հասկացողություն է, բայց տերմինները Իսկ տեստավորում անելը ինչ է։ Տեստավորումը էլի եթե փորձենք կարճ դիտարկենք, կան պահանջներ, հա, ֆորմալ կամ ոչ ֆորմալ, ինչպես պետք է լինի ծրագրային ապահովումը կամ ցանկացած product, հա, ծրագրային ապահովումը առաջի հերթին էդի product-ը։ Այդ պատասխանը ինչքանով է համապատասխանում այդ product-ը նրան ինչ պետք է լիներ, այդ հարցի պատասխանը տալիս է QA։ Այսինքն պատվիրատուն տվել է տեխնիկական առաջադրանք, կատարողը ինչ որ ծրագիր է գրել, կլինի mobile, կլինի, չգիտեմ, CRM, ինչ կլինի։ Կամ էական, հա։ Երրորդ կողմ, հա, տեստավորողը։ Այդ ուղղություններից մեկն է, բայց ավելի շատ sense դիտարկենք։ Կա թիմ, կա ծրագրավորող, կա բիզնես խնդիր։ Ծրագրավորողը փորձում է լուծի այդ բիզնես խնդիրը, ես փորձում եմ ստուգեմ, թեստավորեմ այդ լուծումը, նույնիսկ փոքր մակարդակում ու ճիշտ է թեստավորումը կազմակերպել ոչ թե վերջում, դա ոնց որ չարիքն վատագույն լուծումն է, բայց չեղածից լավ է, խնդիրները կուտակվեն ընթացքում։ Այո, որովհետև դու վերջում կարող ես ունենաս խնդրեմ, որը ուղղակի անհամատեղելի է քո հաջորդ շենք սարքել վերջացնելիս ինքնութուլ է։ Իմիջիայլոց այդ խնդիրը հենց որ եկել է, առաջ ծրագրային ապահովման մշակման մոդելները հիմնական waterfall մոդելով են աշխատում, որը եկած է շինարարությունից, հա։ Ու էլ չի աշխատում, հա, ինքը էլ չի աշխատում, որովհետև նախ ճկունությունը չկա, որ պահանջները այսօրվա աշխարհը շատ արագ է փոխվում, հա։ Բիզնես պահանջներն էլ են փոխվում, իսկ ամեն դեպքում ինչու առաջադրանք գրում են մինչև սկսում են արդեն ուրիշ բան է։ Ես ֆանտաստիկ տենց այդ առաջադրանքի հետ կապված այդ ամենաբան օրինակը որ տեսել եմ, ընկերություն չեմ նշի բանը, բայց ոնց որ ինձ տվեցին 2 հատ գիրք offset տպագրությամբ, ասեն սիրուն պահանջներով ու ոնց որ 2 տարվա մեջ իրանք ոնց որ progress-ը այդ շատ լավ requirement-ներն էին, բայց սա հարցն էր, որ այդ requirement-ների մի մասը կարող է ակտուալ չլիներ։ Իմիջիայլոց շինարարությունն էլ հիմա waterfall-ով չի գնում։ Շինարարությունը հիմա կարող է ներքին հարդարանքը չէ, բայց ոնց որ առաջնային եթե նայում ենք շենքի հիմքը նախագծելուց, այսինքն ավտոկայանատեղի պետք է լինի թե չէ, ինձ թվում է դա մեկը որոշված է սկզբնական նախագծում, էլի, ու որը նաև ուղարկում են հաստատման։ Բայց հետաքրքիր է կարող։ Նախագիծը բնականաբար առանց հիմք չի կառուցվում, բայց ես հիշում եմ, որ առաջ այդ շենքը լրիվ պետքա վերջացնեին, նոր հանձնեին, հիմա ասենք շենքեր կա, օֆիսային մասը հանձնում են, հետո բնակարանները կամ նույնիսկ հակառակը, ասենք վերևը հանձնած է, ներքևը չէ։ Տենց բավական բիզնես լոգիկան է փոխվել, բայց հա ճկուն շինարարություն մեր թագամասում եմ տեսել 3 հատ իրար կողք շենքեր ու ոնց որ այդ բաները տարբեր խմբեր, այսինքն չգիտեմ, մեկը դրսի բաներ անում, մեկը ներսի հարդարումներ անում, մյուսը, չգիտեմ, կարող է բաներ հոսանքի հարցներ լուծում, ասես բավականին տենց երևում էր agile, սենց իրար հետ այդ շենքը կանգնացնում էին, բայց ոնց որ ամեն դեպքում մեկը պետք է լինի, որ դա այդ գնահատականը ճիշտ մոտեցումը, որ դա մի հոգու կամ մի մասնագիտության պարտականություն չի, այլ սկսած բիզնես պահանջներ գրողից, վերջացրած ծրագրավորողից, վերջացրած բիզնես անալիտիկներով բոլորը, հա, պետք է իրենց ներդրում ունենան, եթե մենք ուզում ենք լավ ոնց որ որակյալ product ստանանք, ու բայց հիմնական գործառույթները վերաբերում են թեստավորողներին, Հիմա որ այդ ՏՏ-ն նայենք, այդ ծրագրավորողն էլ առաջ, հիմա ինչ կա ծրագրավորող, կա տեստավորող, ինչև այդ պահանջներ գրող բիզնես անալիտիկ։ Օրինակ, մոդելներից DevOps-ը որն է։ Այդ DevOps-ը այսօր ամենա երևի թե կարևոր բաներից մեկն է, որտեվ ինչա փոխվել, հա, եթե 10 տարի, 20 տարի առաջվա հետ համեմատում ենք ծրագրային ապահովման աշխարհում, երկու հիմնական բան կա, երևի թե որ փոփոխվել է, մեկը արագությունն է, այսինքն պատկերացրեք այդ chain միտքը, որը դուք ունեք, երբ է հասնում վերջնական օգտատիրոջը ու նաև ինչ որ խնդիր է առաջացել, այդ խնդրի ուղումը երբ է հասնում վերջնական օգտատիրոջը։ Օրինակ, եթե տարիներ առաջ նայում ենք, մարդիկ 6 ամիս կամ մի տարի կարային պահանջներ գրեին,
2 տարի կարային աշխատեին նոր վերսիայի վրա product-ի ու չգիտեմ 4 տարի հետո ռելիզ անեն ու դա օքեյ էր։ Այսօրվա դրությամբ կան product-ներ, որը մենք օգտագործում ենք, որը օրը 4-5 անգամ կարող է production-ը, այսինքն այն ինչը մենք ենք տեսնում, այդտեղ ռելիզ գնա։ DevOps-ը ապահովում է, այդ ոնց որ եթե նայենք որպես ճանապարհ, հա, մայրուղի, հա, այսինքն մեքենան կարող արագ լինի, դու լավ թիմ կարաս ունենաս, բայց քո այդ ինֆրաստրուկտուրան լինի շատ վատ, հա, ու դու չկարողանաս արագ գնաս, հա, այդ DevOps-ը շատ նաև ավտոմատացնում է, օրինակ այդ փոփոխության, այդ ամբողջ ցիկլը, ուտեղ էլ նաև կարևոր է դառնում շատ զուգահեռ տեստավորման։ Օրինակ իմիջիայլոց DevOps տերմինը դեռ չկար, բայց գծում որ աշխատում ենք, մեր խումբը կոչվում էր որակի ապահովման եւ տարբերակի ռելիզի խումբներ ենք մենք, այսինքն այդ process-ը DevOps-ը նշանակում է ինքը development-ի operations-ի միավորումն է, այսինքն ինքը քո ընկերության այդ operations-ի լոգիկան ու development-ի process-ը ինքը բերում է, ավտոմատացնում է, օրինակ այդ տերմիններ կան, continuous integration, continuous deployment, որը դու կարողանում ես այդ process-ը, հա, կոդը գրես ծրագրավորողը, այդ կոդը ինչ փուլերով անցնում ու ոնց է հասնում ինչ որ կոնկրետ միջավայրում, օրինակ պայմանական վերջնական այդ production, այդ ամբողջ flow-ն ավտոմատացնես։ Հիմա բայց այդտեղ ծնվում է այդ տեստավորման շատ կարևոր խնդիրը, ու որն է դա, դու ավտոմատ այդ փոփոխությունը եկավ, այդ փոփոխությունը մի հատ չէ, այդ փոփոխությունները շատ են, ամեն փոփոխություն կարող է ինքը պարունակի սխալ, ու նաև երկրորդն էլ կարող է այդ փոփոխությունը ինքը արեցել վնաստա եղած քո կրիտիկական ուրիշ ֆունկցիոնալ այդ միջանկյալ գեյթերը, այդ պաշտպանական ֆիլտրերը, որը կան այդ ավտոմատացվող process-ի մեջ, դա ապահովում են տեստավորողները։ Մենք խոսալով բիզնեսի հետ, հասկանալով բիզնես need-ը, տեստավորումը ինքը այնքանով է հետաքրքիր մասնագիտություն, որ ինքը համ ինժեներական է, այսինքն ես տեստավորումը համարում եմ խորը ինժեներական մասնագիտություն, որը մի քիչ հակասում է շատերի ընկալմանը, հա, բայց դա ճիշտ հասկացողությունն է դրա, որ այդ բայց մյուս կողմից էլ դու կարես լինես շատ լավ ինժեներ, բայց լինես վատ տեստավորող, ինչի, որովհետև դու պետք է հասկանաս բիզնեսը, դու պետք է հասկանաս վերջնական օգտատիրոջը, այդ ամեն ինչի համախումբն է, այդ helicopter view-ն դու չունեցար, product-ը, այսինքն ծրագրավորման մեջ մեկը կարող է այս մեկը տորը լավ գիտի, մեկը այս գիտի, մեկը այն գիտի, իմ խնդիրն է այդ ամբողջը իրար հետ տեսնելը, որովհետև իմ սցենարն է ու պետք է այդ ժամանակ նաև խորանալ, որովհետև ես արդեն սցենարներ եմ գրում, հետո այդ սցենարները ավտոմատացնում եմ ու ինտեգրում եմ այդ ամեն ինչը այդ DevOps-ի սարքած, ոնց որ DevOps-ի արդյունք հանդիսացող այդ հոսքագծի մեջ, որի արդյունքում ես կարողանում եմ տեստավորումը ինչ է տալիս իմ կարծիքով։ Դուք մինչև DevOps-ն եք աշխատում։ Մենք զուգահեռ ենք, այսինքն DevOps-ի այդ միջավայրն է սարքում, որը ինքը այսինքն մի անգամյա գործառնույթ չէ, այսինքն որ դու արեցիր բրծար։ Բոլորն էլ մենք խոսում ենք շարունակական ինչ որ process-ների մասին, որոնք իրար հետ սկսում են ու չեն վերջանում, կարելի ասել, հա։ Այսինքն իրանք ինչքան կա product-ը, այնքան կա այդ ինքը ցիկլը։ Ամբողջությամբ մինչև դու այդ կարողանում ես անել։ Իսկ տեստավորման նպատակը դա է, այդ տալ ինֆորմացիան է։ Հիմա դուք բիզնես եք, որոշում եք այս change-ը նոր սուպեր իդեա ունեք, ուզում եք գնաք ռելիզ կամ արդեն product-ը կա, նոր կտոր կա, որի վրա աշխատել եք։ Հիմա ձեզ ինֆորմացիա է պետք։ Պատրաստ եք արդյոք դուք գնաք ռելիզի, թե չէ։ Ես ձեզ կարող եմ տամ տեստավորման արդյունքները, որտեղ լինի 50 հատ սխալ, բայց այդ 50 հատ սխալները բիզնեսի տեսակետից լինեն քիչ կարևոր, ու դուք ասեք, օքեյ, ես այս 50 հատ սխալով գնում եմ ռելիզի։ Կամ կարող եմ տամ ես ձեզ մի հատ minimum viable product ունենք, հա։ Ну, այդ ընթացիկ պրոյեկտն էլ, ինքը կարող է ձեր արդեն դուք MVP-ն է ունեք, իր հաջորդական ռելիզներն է ունեք, նոր վարկային տեսակի կավելացրեք։ Օրինակ, այսինքն մենք այդ ստուգումները անելով, թեստավորելով, այդ ձեզ տալիս ենք անհրաժեշտ ինֆորմացիա թմին ու նաև բիզնեսին, որը կկարողանա որոշում կայացնի, ինքը գնում է դեպի ռելիզ, այսինքն այդ փոփոխությունը հասնում է վերջնական օգտատիրոջը, թե դեռ չէ։ Ու այդտեղ խնդիրը հիմնականում որ տարբեր մակարդակներում ոնց որ տարբեր տեսակներ կան տեստավորման, ինքը տեստավորումի համար շատ հետաքրքիր աշխարհ է, որովհետև դու նախ երբ որպես մասնագետ չես ձանձրանում երբեք, որովհետև կախված ոլորտից մենք գնում ենք նոր ոլորտ, օրինակ նշեցիր այդ ֆինանսական բեքգրաունդի, չէ,
ռեալ օրինակներում դու չես կարող թեստավորես ֆինանսական համակարգ, եթե չես տիրապետում մինիմալ ֆինանսական աուդիտորի պես է։ Մենք գնում ենք, հա, այդ աուդիտն է, հետաքրքիր նոր բան ունենք, product ենք մտածել testing արտում, ոչ IT ընկերությունների համար աուդիտ ենք անում դրա, որովհետև դժվար է բացատրել ոչ IT ընկերությանը ինչ է անում թեստավորողը, ոնց որ ամենա երևի թե տենց ուղիղ կորելացիա։ Շուր աուդիտը գիտեն ինչ է։ Չէ, իմիջիալից էդ էլ է ընդհանուր մեր մոտ։ Երբ են մարդիկ դիմում աուդիտի։ Որ շուր պահանջ է լինում։ Պահանջը, այսինքն իրանք արդեն խնդիրը ոնց որ արդեն ուշ է լինում սովորաբար վերջում աուդիտին կանչում որ հասկանան իրանց մոտ ինչ կարան լավացնել, ոնց է լինում այդ օրինակ ես որպես ընկերություն երբ պետքա երբ կմտածեմ հիմնականում աուդիտի մասին, աուդիտ անցնելու մասին։ Ու օրենքի պահանջը արտաքին աուդիտի թե ներքին աուդիտի մասին է խոսքը։ Ներքին աուդիտ հասունությունից է կախված։ Եթե ընկերությունը մեծացել է, հասունացել է, գիտակցումը դրա օգուտներին կստեղծի կունենա ուղիղ նույն բանով, հենց նույն սահմանումով աուդիտի տեղը հիմա կարանք դնենք թեստավորում այդ հասունությունը, ուղղակի ստեղ մի հատ երկրորդ բան ավելանում թեստավորման մեջ, մեկ է ինչ որ ընկերություններ կան, որ մի հատ շատ ահավոր մեծ խնդրելով ռելիզ են գնում, տենց համարյա թե տենց ձորներ են գնում։ Հա, բանալին ու հետո ասում են չէ, հələ սպասեք, եկեք հասկանանք ոնց է, իսկ միշտ ավելի լավ է սկսել ավելի սկզբից ու սկսել զուգահեռ, բայց ոնց որ հա, ընդհանուր չգիտեմ, իսկ հիմա որ տարեստական բանականությունը կոդավորում անում, ինքը դեր տեստավորման մասը ոնց որ չի անում, թե ոնց է այդտեղ։ Ինքը միանշանակ հիմա օրինակ AI գործիքները որոնք կան, իրանք դարել են իմ ամենալավ օգնականները, հա, ու իմ նման մի շարք մարդկանց, այդտեղ խնդիր ունենք, էլի եթե մենք գալիս ենք, այսինքն խնդիրը փոքրացնում ենք կոդ գրելու մակարդակին, հիմա միջինից ցածր կոդ է գրում, հա, այսինքն եթե դու ճիշտ պահանջը կարող ես դնես, ինքը կարող է փոքր մոդուլի կոդ գրել, հա, միանշանակ այդ ավտոմատացման մեջ մենք կիրառում ենք գրում ենք կոդ, հիմա էլ կա գործիք, որը մեզ օգնում է։ Օգնում է տեստավորում օգնում է կոդ գրելու։ Այսինքն որտեվ մեր այդ մտածած սցենարները մենք նաև մի մասը իրանց ավտոմատացնում ենք։ Այսինքն ինքը օգնում է, երկրորդը, ինքը օգնում է brainstorm անել, հասկանալու սցենարները։ Մինչև հիմա երևի թե այդ հիմնական տարածված ChatGPT, հա, եթե մենք նայենք cloud-նա մնացածն էլ որ կան, այսինքն իրանք առաջի պատասխանը, որը տալիս են ներ մասնագիտական ես ունեմ շատ վատն է, բայց իրանք երբ որ դու տիրապետում ես, հա, երբ որ դու տիրապետում ես նյութին, իրեն շատ արագ կարողանում ես ստանաս քո ուզածը։ Ուտեղ տենց հետաքրքիր բան է ստացվել ու իմ կարծիքով մի քանի հատ պրոյեկտների մեջ որ շատ եմ կիրառել, որ ոնց որ այն արդյունքը ինչը ստանում եմ, ակնհայտ է, որ ես այդ ժամանակում առանց այդ օգնության չէի ստանա, բայց նաև ակնհայտ է, որ առանց ինձ էլ ինքը այդ արդյունքի չէր գա։ Բայց այդ ամեն ինչը շատ արագ է զարգանում, ու եթե հետ գանք հիմա ուսանողներին, այդտեղ մի հատ էլի կարևոր բան կա, իմ կարծիքով որ պետք է անպայման բան, օրինակ տարին 1-2 տարի առաջ ես շատ ավելի վստահ եմ մարդկանց խորհուրդ տալի, ինչ սովորեն կամ ինչ դառնան, հիմա մի քիչ արդեն ոնց որ մտածել ավելի խորն եմ փորձում մտածել ու ակնհայտ է ինչը, որ հիմա պայմանական դիտարկենք ուսանողներին բարձր կուրսերի, հա, իրանք պետք է մտնեն աշխատաշուկա ու առաջ մրցակցությունը ներքին էր իրանց։ Հիմա ակնհայտ է, որ եթե մենք դիտարկում ենք միջին մակարդակը, այդ մրցակցության մեջ դեռ չէ, մի քիչ այդ հայպը իրականում կա, բայց ակնհայտ երևում է այն կետը, որտեղ գնում ենք, հա, այսինքն իրանք այդ պետք է ավելի մոտիվացված լինեն, ինձ թվում է հիմա զուտ են բանով, որ իրանք պետք է ավելի բարձրակարգ մասնագետ լինեն, ու իրենց ձգտումը հենց այդպես, այսինքն ինքը եթե ընտրել է ոլորտ, ինքը տեղի ռոք աստղը պետք է դառնա։ Իր բանը այդ վсё, ինքը դրան է գնում։ Եթե այդ գիտակցությունը ու այդ բանը չկա իրանց մոտ, այդ արդեն կարող է խնդիրների բերի։ Բայց էլի ես իմ համար ինքը դրական, այսինքն երկարաժամկետ կտրվածքով մենք իրան կարանք նայենք դրական։ Ինձ թվում է, որովհետև ինքը այդ քեզ հստակ ուղղություն է ու նաև դու ունես օգնականներ։ Ես հիմա ունեմ օգնական, որը կամական մարդ է, կարող է ունենա շատ մատչելի, շատ հասանելի գումարով, որը պրոդուկտիվության վրա կտրուկ աճում է։ Այստեղ արդեն հարցը այն է դու այնքան пассив կգտնվես, որ
կշարունակես ոնց որ հեռու մնալ այդ ամեն ինչից կամ քո նպատակը դնես այդ այնքան որ ես այդ կոդինգը սովորեմ, թե դու ավելի խորը բան կունենաս։ Հիմա այս էլի podcast-ը լսում Իսկ կներես տեստավորողը ծրագրավորում իմանա։ Մեր պարագայում պետք է իմանա ու այդ էլի մի քիչ թյուր ըմբռնում կամ աուդիտորը լավ հաշվապահ։ Մենք գիտենք պետք է իմանանք ծրագրավորում, բայց դու չես անում։ Ես գրում եմ, այդ որ ասում եմ ավտոմատացնում եմ, ես կոդ եմ գրում, ծրագիր եմ գրում ու նաև ինչ որ գործիքներ ենք ստեղծում մենք։ Ուստեք sense մի հատ էլի ընկերներիցս շատերը ծրագրավորողի հետ մեկ ոնց որ համաձայն չեն լինում, բայց այս ոնց որ պայմանական, հա, ծրագրավորող որ ինչ որ կոնկրետ ուղղություն է ընտրել, հա, ու 15 տարի ինքը անցել է իր այդ ճանապարհը, հիմա ինքը ինչ որ մի հատ միջավայրում տենց արխիտեկտ է արդեն տեխնիկական բարձրագույն աստիճանի է, բայց իր 15 տարին եղել է ինչ որ փոքր չէ, բայց ինչ որ շատ ավելի համեմատական կարգով սահմանափակ շրջանում, քան թե թեստավորողին էլի, որտեղ դու մոբայլը մի հատ նոր աշխարհա մտնում ես այդտեղ արագ շատ, չգիտեմ, web-ը, desktop-ը, այսինքն կախված նույնիսկ դոմեյնից, քո համար նոր գործիքներ են, նոր լեզուներ են, դու ոչ ոքի մեջ ժամանակ չես ունենում այդ 15 տարի խորանաց, բայց դու ոնց որ սովորում ես այդ ճկուն մի տեխնոլոգիայից մյուս տեխնոլոգիա շատ արագ փոփոխես քո ստեքը, որտեղ պահանջը է դա։ Ու այդ առումով ինձ թվում է հենց որպես տենց անձնական աճի կամ որպես մասնագետ, հա, դու եթե ճիշտ ուղղությամբ ես գնում, որպես մասնագետ դու չես հասցնում ձանձրանալ, էլի այդ մասը կա բանով։ Իսկ այդ որակավորման մասը ինչ է կանում։ Որակավորումը ինչ ենք անում։ Մենք երբ որ երկրորդ աշխատավայրում էի գտնվում, կար պարտադիր, որ ոնց որ ամեն մասնագետ պետք է քննություն տարին մի անգամ պետք է հաշվապահը պետք է հաշվապահության սերտիֆիկատ տա, ծրագրավորողը ծրագրավորման, թեստավորողը մանեկան կամ միջազգային մի հատ կառույց ISTQB-ը կոչվում International Software Testing Qualifications Board։ Qualifications Board։ Ինքը ոնց որ միջազգային ծրագրերի տեստավորման 69 երկիր կա, որոնցից մեկը մենք ենք, ունի սահմանած մասնագիտական ոնց որ այդ career path, հա, schema ունեն, որ foundation, հետո արդեն նեղ մասնագիտական ինչ որ ուղղություններով ու ամենակարևորը ոնց որ ստեղծում է glossary ու syllab-ի, այսինքն տերմինների խումբ, որտեղ ես մի հատ հետաքրքիր case կար ուսանողներից մեկի հետ, դասերին միշտ գալիս է, միշտ լավ հարցեր է տալիս, sense engagement-ը տեղն է, էլի, sense աշխատող երեխա առաջի բաներն եմ, assignment-ի, quiz-ի բաներն եմ նայում, շատ վատ է, էլի, ասում եմ մի բան ստեղ ինչ չի։ Նամակ գրեցի, իրար հետ call արեցինք, ասում եմ ոնց որ իմ համար տարօրինակ է այն միտքը, որ քո արդյունքը էս է, ասենք ոնց որ քո արդյունքը լրիվ ուրիշ պետք է լինի։ Արի իրար հետ հասկանանք ինչ է։ Ինչ պարզվեց ինքը ու ինձ թվում է այս խնդիրը տարբեր մասնագիտություններում կար, դե ոնց որ Google-ի միջոցով ոնց որ փորձել էր ինքնուրույն էլ research աներ, մակ դուրս էր եկել ոնց որ ոչ այդքան հաջող ռեսուրսների վրա, մեր դեպքում էլ դա առաջի 3 էջը հաստատ նորմալ բան չի բան լինում։ Ու ոնց որ նոր տերմիններ, նոր գա, ասենք ինչ որ մի հատ պայմանական մեկի, տենց հորինած ինչ որ բաներ էր։ Ցենց ոնց որ հասկացանք կոնսպեկտները ցույց տվեցին, որ ասեցի, օքեյ, արի դու մի հատ գնա այս գիրքն է կարդա կամ էսի սիլաբուսն է կարդա, հետո առարկան որ դասավանդում ես, էլի software testing-ը, որակի ապահովում ու մի խոսքով, այսինքն ինքը այդ որակավորման հիման վրա է։ Ինքը մի մասն է, այսինքն տեսական մասը փակում եմ ես ISDQB Foundation level-ով, ինքը ոնց որ այդ լեզուն է, այբուբենն է, որը իմ կարծիքով բոլոր տեստավորողները պետք է իմանան, որովհետև այդ հենց այդ տերմինները դրա համար էի ասում։ Ինքը գնացել ինչ-որ մի ուղղությամբ, բայց հիմա աշխարհում 1,100,000 պլյուս մարդ certified, այսինքն դու առնվազն կուզես կգնաս սերտիֆիկատը կվերցնես, կուզես չես գնա այդ ոնց որ անհատական կամ ընկերության որոշելուն է, բայց դու լինելով տեստավորող այդ ամեն ինչին պետք է տիրապետես, ուղղակի որտեղ դա լեզուն։ Այսինքն մեծամասնությունը աշխարհում տեստավորողները խոսում են այդ լեզվով։
Այդ առաջի բանն էր մեծ, որ ISD-Cube-ին ինձ թվում է տվել է բոլորին։ Լեզուն անուն ունի։ Glossary-ն է ինքը, այսինքն ինքը սահմանում է տերմինները։ Բառեր։ Հա, այսինքն ինքը ասում է, չգիտեմ, այս տերմինը էս է, այս տերմինը էս է, ու մենք արդեն սկսում ենք այդ կիրառել, ոչ թե ինչ որ մենք իմիջիայլոց փորձեցինք հայերեն թարգմանենք ազգային հարթակը, երբ որ ստեղծեցինք հայկական Armesty-Cube-ին արդեն, ոնց որ ասում եմ, մենք ոնց որ մենք չենք որոշի անունը, տենց մի քիչ հայաֆիկի մեր պետք։ Առաջի բանն էր, որ հարցեցին, ասեցին կարող է թարգմանեք հայերեն, ասեցինք լավ փորձենք, նստածենք Արշակի ընկերոջս հետ համահիմնադիրն Armesty-Cube-ի, իրար հետ տերմինները դուրս ենք գրել ու փորձում ենք թարգմանենք, դե հիմա ուր պետք է հղում անենք, պետք է հղում անենք ծրագրավորման մեջ ընդունված հայկական տերմինների կամ ընդհանուր իսկ կան այս տերմինները հայկական։ Չէ, ես տենց, այսինքն ես հասկացա մենք աուդիտի ստանդարտներն ենք թարգմանել, ներքին աուդիտի, այնտեղ էլ է շատ դժվար։ Ես ենթադրում եմ ձեր մոտ էլ ավելի դժվար։ Էլ ավելի դժվար է, ու ոնց որ արդեն ընդունված բառերը կան, որ արդեն թարգմանված են, ու ես հղում անելով այդ բառերին ուղղակի հասկացանք, եթե մենք հայերեն թարգմանենք, ամենայն հարգանքով ու շատ սիրելով հայերենը, ես ստեղծելու եմ մի հատ նոր նյութ, ու որ այդ նյութը սովորողը ոնց որ մենակ ինքը այն մյուսը կարդա չի հասկանա, ինքը չի իմանալու, որ այդ երկուսը նույն բանն են, ու որոշեցինք ուղղակի թողենք անգլերեն, քանի որ ոլորտում էլ այդ բանը, այսինքն մեկը ոնց որ պետք է այդ հարցը լուծել։ Մի խոսքով հիմնեցինք ազգային հարթակը, հիմա այստեղ տալիս ենք քննություններ տալու հնարավորություն մարդկանց, տեստավորողներին։ Քանի քննություն է։ Ինքը ունի մի հատ 3 մակարդակի է, foundation level-ն է, advanced level-ն է ու expert level-ն է։ Foundation-ում մի հատ է, expert-ում հիմա advanced-ում ու միջանկյալ extension-ներ կան 8+ կա։ Advanced level-ը արդեն 3 հատ հիմնական ուղղություն է գնում, տեխնիկական, management, process-ներ, expert level-ն էլ ենթադրում արդեն 15+ աշխատանքային փորձ, ինքը ավելի դեպի process-ային է, այսինքն ոչ թե կոնկրետ 15 տարվա փորձ, այսինքն երևի թե մի քանի հոգի են, տասնյակ երեք աշխարհում։ Այդ 1,100,000-ի մեջ։ Հա, հիմնական առույցի բաժինը ընկնում է foundation-ի վրա, կան շատ լավ extension-ներ, օրինակ չգիտեմ, AI թեստավորող, էլի շատ կարևոր է։ Ինչը ամերիկյան, անգլիական է։ Ինքը Բելգիայում է հիմնադրվել, կա ամերիկական բորդ, կա գերմանական, կա հայկական, ու չգիտեմ ինչքանով է լավ, բայց մենք հավասարազոր անդամներ ենք ունենք հավասար ձայնի իրավունք, մեկ-մեկ որ բան ենք անում, ինչ-որ տենց հարցեր կա, որ քննարկում ենք, ասում եմ, բայց մի քիչ կարող է անարդար էլի, ոնց որ ես իմ ձայնն էլ մի կշիռ ունի, մենք իրականում բավականին ակտիվ ենք, ու ստեղ մեծ կոնֆերանսի արեցինք, բոլորին հրավիրեցինք, տենց բոլորը զարմացած էին, տենց ոնց որ լրիվ ուրիշ ձև էին պատկերացնում Հայաստանը, տենց ավելի տենց հետսովետական ապոկալիպտիկ ինչ-որ մի հատ վիճակ էր, տենց որ հիմա բոլորն էլ էլի եկել առիթներ հետ են եկել, ոնց որ էլի նորից պետք է կազմակերպենք մեծ կոնֆերանս, կկանչենք իրանց, բայց ոնց որ իսկ քանի մարդ ունեք Հայաստանում, որ եկել ձեր մոտ որակավորը։ Երևի թե 300-ը անցած կլինենք արդեն այս տարիների ընթացքում, որ գործում են։ Իսկ անդամակցություն էլ կա, թե մենակ որակավորում։ Մենք ասոցիացիա չեք։ Ասոցիացիայի ենք, բայց դա էլ երրորդ ուղղությունն է, այսինքն թեստինգ արտը այդ outsource սերվիսներն են թեստավորման, օգնում ենք ընկերություններին, որոնք ունեն այդ խնդիրը, ու ներմասնագիտական ինչ-որ հարցերով outstaffing, outsourcing, Armesty-Cube-ին դա education component-ն է, որակավորում ու նաև դասընթացներ, ինչպես նաև հիմնել ենք էլի երկար անուն ունի որակի ապահովման մասնագետների հայկական միությունը, որի շրջանակներում արդեն փորձում ենք հասարակական կազմակերպություն։ Հա, սկզբից ինքը հկեր ու ոնց որ ի սկզբանե հենց գաղափարը Armesty-Cube-ի ու այդ միության եղել է այն, Հայաստանում ավելի շատ զարգացնենք, ավելի տեսանելի դարձնենք, ճանաչելի դարձնենք թեստավորողի մասնագիտությունը։ Հիմա պատկերը անհամեմատ ավելի լավ է։ Իսկ կան էլի ընկերություններ։ Outsource-ով զբաղվող ընկերություններ առնվազն 3 հատ ընկերություն գիտեմ մեզանից բացի, հայկական։ Տեստինգ արտի ոնց որ հա մրցակիցներ։ Մենք մի քիչ մեր դեպքում մրցակից ասելը, ոնց որտեվ Հայաստանը փոքր է, իսկ աշխարհը մեծ է։ Հա, մի քիչ մոտեցումները իմ կարծիքով կտրուկ տարբերվում են իրարից, բայց հենց տեստավորման վրա մասնագիտացված էլի ընկերություններ կան։
Իսկ ինչքան մարդ է աշխատում դեր մոտ։ Մեր մոտ հիմա 15 հոգի են, անցած տարվա բարդություններից հետո, բայց հեսա internship-ի միջոցով բան կանենք, ինձ թվում է ու նպատակային այս տարի 20-ը անցնելը կլինի նորից։ Իսկ այդ կրթական մասով մենք ինչ ենք անում, մենք երևի թե հիմնական 6 հոգի հիմնական տրեյներներն են, որովհետև մեր դասընթացը այդպես տարբեր կոմպոնենտանություն, որ ես այն օրը հաշվում եմ, որ մեր հիմնական դասընթացի գումարային տրեյներների աշխատանքային փորձը այդպես 70 տարին անցկացնում ենք, մեկ-մեկ դաժե մտածում ենք կարող է ոնց որ ճիշտ չի որ ասենք մենք լինենք։ Մեր մոտ այդ 3-ան մշա ինքը բարբերաբար, այսինքն խումբը միշտ կա, մի քանի ամիսը մեկ նոր խումբ է բանանում, հավաքվում, տարբեր ոլորտներից մարդիկ են հիմնական, ովքեր ուզում են փոխեն իրանց ընթացիկ մասնագիտությունը ու նաև QA մասնագետներ են, որոնք ուզում են բան անեն ավելի լավ անեն։ Ամերիկյանի ուսանողները այդտեղ գալիս են։ Իմ ամերիկյանի ուսանողներին կարիք չկա գալ այդտեղ մեր մոտ երեկոյան դասընթացներ, որտեվ ես ամերիկյանի 6 ամսում, հա, մի սեմեստրի ընթացքում հղում անելով իրանց նախորդ անցած բանի վրա, կարելի է ասել շուկայում մրցունակ կադր իրանք կարող են դառնալ։ Թե տիրապետելով տեսական կտորին, թե այսինքն այդ ֆունդամենտալ մոտեցմանը, թե տեխնիկական պրակտիկ արդեն գիտելիքներն, այսինքն այդ երկուսի համադրությունով։ Ունենք փորձեր, ամերիկանում ունենք, կան ուսանողներից, որոնք գտել են իրանց աշխատանքը կամ փոխել են իրանց աշխատանքը, այդտեղ հետաքրքիր պրակտիկա էլ կա ուսանողների հետ աշխատելու, ուսանողների չէ, ծրագրավորողների հենց, երբ որ իրանք նման դասընթացներ են մասնակցում կամ ոնց որ կոնֆերանսների կարան մասնակցեն կամ meet-up-ների, իրանց ես վստահ եմ այդ հետագա հետադարձ կապի հիման վրա էլ ու նաև ընկերությունների հետ խոսալու որ հենց մեկը որակը գալիս է կոդից ու ինչքան այդ կոդ գրողը ոնց որ տեղակա որակից, այնքան ավելի որակյա հավանականությունը մեծ է, որ իր կոդը կարա լինի որակյալ։ Ու ոնց որ այդպես փորձեր ունենք, որ մենք ոնց որ գնում ենք, չգիտեմ, ու ընդհանուր կարող է մի քիչ ուրիշ լեզվով, մի քիչ ոչ տեխնիկական, բայց ոնց որ հիմնական management staff-ին ոնց որ բացատրենք կարևորությունը, որովհետև հիմնական խնդրը շատ ժամանակ գալիս է այդ ղեկավար ուղղակից ընկերությունների, որոնք այդ գիտակցումը որակի չունեն, հա, իսկ իրանց համար ոնց որ դեռ չեն, ոնց որ այդ ինչ է, մեզ պետք է լրացուցիչ ռեսուրս։ Դե հաճախ է IT կտորը տենց սև արգղա։ Հա։ Հիմա բայց թվայնացումը ինձ թվում է այն տեմպերով է գնում առաջ, որ կամական բիզնես հիմա ինքը նաև թվային դաշտում է։ Այսինքն դու երևի թե 1-2 ոլորտ կարող ենք նշել, որը մի քանի տարի հետո կարա առանց թվային կոմպոնենտի գոյատևի։ Կարող է դաժե չլինեն դրանք։ Իսկ տեստավորման մասնագետը կարիերայի իմաստով թե նայենք իր հաջորդ բանը ինչ է։ Ինչ կարա, լավ ուր կարա գնա, չասեմ, մի տեղ չէ, բայց ինչ որ օպցիաներ կա։ Հիմա տեստավորում, ես որ նայում եմ, ընդհանուր հիմա հայկական ընկերություններում ու դրսում է ղեկավար պաշտոններ զբաղեցնող մարդկանց բեքգրաունդներն, օրինակ, շատ են տեստավորումից սկսած մարդիկ, այդ իմ կարծիքով տեստավորումը մեզ տալիս է այդ ամբողջ process-ի, արտադրական process, հա, այտենց անվանենք, այսինքն պահանջից մինչև բան, շատ լավ պատկերացում։ Ես մեկ-մեկ ինչ են որ մարդիկ են տեստավորողների, այսինքն հաջորդ ինչ է իրան։ Այսինքն եթե վերևից էի փորձում իջնել, այսինքն շատ ընկերությունների ղեկավար պաշտոններում հիմա կան մարդիկ, որոնք սկսել են տեստավորողից։ Այսինքն կարա, չգիտեմ, IT ղեկավար լինի կամ միանշանակ information officer լինի կամ data officer լինի։ Կարա առանձին լինի, երկրորդը դա գալի, այսինքն եթե իջնում ենք ներքև product-ի layer-ում էլի շատ դեպքերում ինքը կարա դիտարկվի, բայց ոչ թե երևի թե աճ, այլ ուղղության փոփոխություն, հա, եթե ոչ տեստավորմանը նայենք, իսկ մյուս կողմը անցնի։ Հա, իսկ մնացած բաներով, այսինքն եթե բուն տեստավորող, օրինակ հիմնականում մարդիկ տեստավորումը հենց երևի այդ հիմնական խապկանքը տեղ էր առաջանում, որ դու տիրապետելով
այդ հիմնական տեսական գիտելիքներին ունենալով ճկուն միտք ու ծանոթ լինելով համակարգին կամ ոլորտին դու կարողանում ես անել քո առաջի քայլերը որպես մասնագետ այսինքն եթե այդ ամենաջունիոր position-ը ես տենց եմ հասկանում որ կարա օրինակ դեռ շատ տեխնիկական չլինի բայց սկսի Չնայած իմ խորին համոզմամբ պետք է ամենալավագույն տարբերակը չի։ Հետո ինքը արդեն աշխատում է իր բանի տեխնիկական բեքգրաունդի վրա ու գրադացիան կարելի ասել ծրագրավորման հետ նույն junior mid հա գնաց աշխատեց։ Իսկ որտեղ են աշխատում տեստավորում։ Բոլոր գրեթե այսինքն երկու տեսակ կա, այսինքն ընկերություններ ունեն in-house իրենց թմերը Ոնց որ ունեն ՏՏ ընկերություններ, հա։ Բայց ենթադրում եմ բանկերում էլ կան։ Բանկերում էլ կան, հա, արդեն կան։ Հա։ Էլի կախված ընկերության հասունությունից ու ծրագրերից կամ ստրատեգիայից արդեն որոշվում է, որ դու ինչքան ուշադրություն դարձնես թեստավորման թմին ու նաև այդտեղ կան ընկերություններ, նույնիսկ IT ընկերություններ, որոնք չունեն իրենց տեստավորման թիմը, այդ ժամանակ կամ չունեն նեղ մասնագիտական ինչ-որ գործառույթներ outsource-ներ, այդ ժամանակ արդեն մենք ենք միանում իրենց բանով։ Այդ այսինքն այդ ինքը էլի է աճի տեսակետից համադրելի է, ես միշտ ոնց որ այդ զուգահեռ այսինքն չեմ արել, այսինքն եթե ծրագրավորողը դիտարկենք ու թեստինգը իրանք շատ նման իրար հետ գնում են առաջ դու թմի ղեկավար կարաս դառնաս, դու կարաս ճարտարապետ լինես, այսինքն այդ ամբողջ ինֆրաստրուկտուրան նախագծես, տեստավորման ստրատեգիան մշակես։ Իսկ ծրագրավորողը նույն կամական տեխնիկական մասնագիտություն, ինձ թվում է, եթե նայում ենք մի քիչ մեծ ընկերություններում այդ level-ներին, որ կան, ինքը գալիս է ինչ-որ մի հատ seniority level-ի, որից հետո ինքը որոշում է կայացնում, այսինքն ինքը կամ գնում է ավելի խոր այդ դեպի ճարտարապետ, հա, ուղղություն, կամ գնում է դեպի management, դեպի թմի հետ աշխատանք, դեպի ղեկավար, այդ երկու ուղղություններն են։ Այսինքն եթե մենք սպառում ենք այդ ընդունված junior, mid, senior, lead, հա, ու դու գալիս ես արդեն ինչ-որ մի հատ խաչմերուկի։ Ու պետք է որոշես քեզ ավելի դուր է գալի տեխնիկական առաջադրանքները, թե քեզ ավելի դուր է գալիս ղեկավարել թիմը։ Հասկացա, մի քիչ մատենայից խոսանք։ Խոսանք սիրով, մատենայից միշտ սիրով։ Ոնց հայտնվեցի, ինչ ես մատենային մարել, ինչ ես սովորել։ Մատենա ոնց հայտնվեցի, ես էլի ոնց որ խոսացինք, նույնիսկ երևի խոսակցության ընթացքում մի մասը կարող է մի քիչ ավելի տեխնիկական ստացվեց, քան թե սպասվում էր։ Ես ոնց որ տեխնիկական բեքգրաունդով, հա, ֆաունդերը փաստացի ստացվում է։ Հիմա ես ունեի այն խնդրեմը, որը ունեն երևի թե իմ կարծիքով բոլոր այդ տեխնիկական կողմից եկած ընկերության արդեն տնօրեններ, հա։ Ես չեմ ստացել բիզնես կրթություն, ես օրինակի համար երբ որ ասեմ, օրինակ բնականաբար շատ եմ կարդացել միջև մատենանել, բայց այսինքն մեր ընկերությունը չուներ ստրատեգիա, հա։ Այսինքն մենք ուր ենք գնում, հենց այդ եղել է այն կուրսը, ռազմավարության եւ բիզնեսի զարգացման կուրսին եմ գնացել, ֆանտաստիկ կուրս էր։ Այդ ընթացքում ես ուղղակի 0-ից սարքել եմ աշխատող ու հենց հիմա ներդնում ենք ու դրանով ենք գնում առաջ մեր ընկերության հիմնական ռազմավարությունը ու ոնց որ ամեն դասի մոտ sense միտքեր լավ առանց սրա մենք էս 6 տարում որտեղ ինձ դուր է գալի տեխնիկական խնդիրներն են ու ես այդ մատենամ մի հատ հետաքրքիր միտք մոտս առաջացա որ ես հասկացա երևի թե վերջի 6 տարում ես ավելի շատ CTO եմ եղել քան CEO եմ եղել Այսինքն ես տեխնիկական խնդիրներ եմ լուծել, ես թմի հետ եմ աշխատել, բայց ոնց որ ռազմավարություն տեխնիկական տնօրեն եղել ես, հա, բայց ոնց որ այսինքն այն հարցերը որպես գործադիր տնօրեն լինելով, որ իմ անմիջական պարտականությունը պետք է լինի, որ շատ ավելի կարևոր է, որ ես այդ օրը մտածեի ոչ թե պայմանական այս խնդիրը, տեխնիկական խնդիրը ոնց պետք է լուծեի ես, այլ որն է մեր հաջորդ քայլը կամ պլանավորեի իմ մյուս հանդիպումը ինչ որ ռազմավարական պոտենցիալ գործընկերոջ հետ, բայց ինձ դուր է գալի նաև այն ու sense ոնց որ գրքերն է հիմա իմ աշխատասեգանին, ոնց որ կեսը տեխնիկական են, կեսը մենեջմենթը, իմ մոտ միշտ անընդհատ այդ տևողությամբ էր այդ ծրագիրը։ Այդ ծրագիրը մեր մոտ տևեց մոտ 3 ամիս 2.5 երևի թե ու այդ ավարտական բաներն էլ հաշվի առնելով ու խնդիրը նախ այդտեղից եկավ, այսինքն ես որ հասունացավ այդ պահը իմ մոտ, որ ես հասկացա, որ ինձ պետքա նաև բիզնես կրթություն,
Մատենայի մասին արդեն լսել էի, Հայաստանը փոքր է շատ ու ֆիդբեք ստանալը երևի թե անձից մինչև կամայական ուսումնական հաստատություն կամ կառույց շատ հեշտ է։ Տենց շատ դրական ֆիդբեքեր լսելուց հետո գնացինք, հանդիպեցինք, իրական դրանից առաջ Լիլիթի հետ հանդիպել էինք, մեզ երևի կլսեն իմ ողջույնները Մատենայի ողջ թիմին։ Տենց ոնց որ որոշեցի, որ պետքա մասնակցեմ, իրականում շատ լավ էր ու տարբեր բաներ երևի թե ինձ տվեց Մատենան, նախ այդ գիտելիքը, հա, իմ տեխնիկական ֆաունդեր լինելուց հետո հիմա առնվազն ես գիտեմ, որ ուղղությամբ եմ գնում ու որ ուղղությամբ եմ զարգանում ու երևի այդ ինքնակրթվելու հիմիկվա այդ հիմնական ուղղությունները հենց վերաբերում են ավելի շատ դեպի executive կամ leadership բաներին, այդ Մատենայում երևի թե հենց շփում է էքսպերտների հետ։ Այդ leadership-ի առաջնորդման կտորը մեր մոտ, մեր ավանդական կրթական հաստատություններում ինձ թվում է բավականին բաց է։ Բաց է, շատ բաց է ու շատ բաց է մեր մոտ կամայական soft skill։ Օրինակ, եթե հանուն արդարության էլի, sense բանով ես համ ամերիկյանն եմ շատ սիրում, համ ԵՊ-ն եմ շատ սիրում, ամերիկյանի ուսանողներում մոտ օրինակ ես նկատել եմ soft skill-երի կարգով ավելի լավ հմտություններ ունեն իրանք, քան թե մնացած բուհերին, հենց soft skill-երի։ Ֆրանսիականում էլ է։ Երևի թե ֆրանսիականը միակ համալսարանն է, առաջ ավելի լավ է։ Չեմ առնչվել։ Սլավոնականը ֆանտաստիկ կիրառական, հենց իրանց մոտ էլ է կիրառական շատ լավ արդյունք են ցույց տվել։ Ես այդ գիտես, չէ՞, սովետի ոնց որ հետ կգա։ Որովհետև soft skill-երի soft skill-երը հումանիտար ուղղություններ ընդհանրապես ասած սովետը ինչ արեց էլի, որ տեսավ հետ անգնում Ամերիկայից, Եվրոպայից, սկսեցին ուժեղ զարգտել կրթությանը ու բավականին բարձր տեմպերով բարձրագույն կրթությունը աշխարհից էլ առաջ էր ընկել, բայց ոնց որ հիմնական շեշտը դրել էին գիտությունների վրա, բնական գիտությունների, ֆիզիկա, մաթեմատիկա եւ այլն, իսկ հումանիտարը հատուկ լցրել էին մարքսիզմ-լենինիզմով, որ հանկարծ մարդիկ ազատության, չգիտեմ, բաների առաջնորդման եւ այլն չմտածեն, վերջը այդտենց կարծիքով գոնե ֆունդամենտալ է բնագիտական հարց մոտս ծագեց այդ որ ասացիր որ այդ տեխնիկական բաներով էր ու հետո այդ գեփը ճեղքվածքը լրացրեցիր լրացնում այ քո կարծիքով ո՞նց է ճիշտ հենց այդ որ դու ինչ որ ուղղությամբ խորանաս հետո երբ որ դու հասունացել ես գնաս այդ բիզնես գիտելիքները կամ այդ չգիտեմ առաջնորդման եւ մնացած բացերը լրացնես որովհետեւ օրինակ ես դասավանդում եմ երեխեքի, որոնք գալիս են մյուս կողմից երևի թե գալիս են սկզբից այդ բիզնեսն են սովորում ու չգիտեմ ինչքանով այդ ստացվում, որովհետև եթե պակը բան չունես, ինձ լինելով փորձառու տեստավորող շատ է օգնել ընկերությունը զարգացնելու փուլում։ Այսինքն մենք տրամադրում ենք սերվիսներ, որի հենց անմիջապես ես դրա մասնագետն եմ։ Այսինքն ես գիտեմ դրա պահանջը, ես գիտեմ դրա խնդիրները, այսինքն այդ ինձ միանշանակ օգնել է։ Խիա մնացել վերջում, ինձ թվում է այստեղ բան է լինում։ Մենք երևի թե բոլորս, մարդուն բնորոշ, հա, ինչ որ լուծումների կամ պատճառների մասին սկսում ենք մենք ավելի շատ մտածել այն ժամանակ, երբ ինչ որ խնդիր առաջանում։ Օրինակ մեր մոտ եկա ինչ որ մի հատ կետի, որ հասկացանք մենք ունենք խնդիր, ու այս խնդիրների մասին ես նաև հետո հասկացա, որ ես ունեի ժամանակ մտածելու 6 տարի, բայց քանի որ այդ խնդիրը չկար ու ես իրանց մասին չգիտեի, ես 6 տարի իրանց մասին չեմ մտածել։ Ես նոր եմ սկսում դրանց մասին մտածել, որովհետև առանց խնդրեմ կա այդ ուզում հասկանալ։ Խնդրեմը, հա, այսինքն լուծման տեսակետից իմ կարծիքով, այսինքն ինքը նախ կարա լինի բնական, հա, այսինքն դու եկել ես, հիմա ֆանտաստիկ երեխեք կան, մի օր Seven Startup Summit-ի ժամանակ Genfire թոք ունեն կրակի կողքը, ես ծանոթանում եմ երեխեքի հետ, մեկը ես 9-րդ դասայինց եմ, Գյումրեցի տենց անուշ տենց բարբարով խոսացող երեխա էր, ստարտափեր եմ ասում, հա, տենց մեր ժամանակ որ եթե հիմա իրան այդ կարող է պետք չէ տեխնիկական, այսինքն ինքը ինձ թվում է հարցը, որ տենց միարժեք պատասխան չունի, այսինքն ինքը հենց կարա լինի հիմնադիր, ինքը ունենա շատ լավ իդեա, շատ լավ բիզնես մտածելակերպ,
իրականացման համար ինքը ճարի կամ վարձի հավանական ստարտափները սովորաբար եթե նայում ենք երկու ֆաունդերներ են, մեկը բիզնեսից եկածած է, մեկը տեխնիկական, այսինքն այդ հարցի պատասխանը երևի թե այդտեղ է, որ մեկը ավելի շատ գնացել է այս ուղղությամբ ու մեծ հաշվով հաջողում են այն ստարտափերին, ինձ թվում է, որոնք լուծում են բիզնես խնդիր։ Տարբեր մակարդակերի, տարբեր շուկաների համար, բայց ինքը բիզնես խնդիր է լուծում։ Ու կա մարդ, որը տեխնիկականն է եկել ու տանում է։ Հիմա մեր մոտ ոնց որ մեր պարագայում կոնկրետ մեր նման ընկերություններում ու Հայաստանում շատ են տենց ընկերությունները, որոնք տեխնիկական հիմնական IT ընկերությունների ֆաունդերների մեծ մասը հենց եկել են տեխնիկական աշխարհից։ Մեր առավելությունը այն է, որ մենք շատ լավ պատկերացնում ենք company-ին, այն product-ը սկզբից մինչև վերջ հասկանում ենք, հա, կոդինգից վերջացրած վերջնական deployment-ից, բայց ոնց որ այդ բիզնես կրթությամբ հիմա կան դեպքեր, որ դու ինքնուսույց լիքը սխալվելով, ինչ որ կետի գալի հասնում ես հաջողության ու դա էլ է շատ բնական ու նորմալ, բայց ոնց որ կա, էլի, եթե մենք տարբեր ոնց որ առիթներով նշեցինք այդ ֆունդամենտալ կրթության, չէ՞, պահանջը բոլոր ուղղություններով, հիմա ցույցտեղ հենց նայում եմ, օքեյ, հիմա ես էսրան եկել էի 4-րդ, 5-րդ հանդիպումից հետո օրինակ պայմանական ինչ որ հաճախորդի հետ, որ այսենց կարող եմ ես այդ բանը առաջ տանել, մենք այնտեղ նայում ոնց որ այն առաջին հիմնական բացումը, բայց եթե ես կարդացած լինեի, այդ ավելի շատ այդ երևի թե այդ ճիշտ ձևավորված գիտելիքի մեջ է հարցը, հա, իմ կարծիքով, որը մենք կարող ենք ստանանք բիզնես դպրոցներում, իմ կարծիքով երևի թե կամայական այսինքն գործարար, հա ինչ որ մի օր մեկը պետք է անցնի այդ ճանապարհով, իսկ եթե զուտ իմպորտից կարամ ես ասեմ, որ ոնց որ այդ մեր մոտ ավելի շատ sense եղավ, որ ունեցանք խնդիրներ, նոր սկսեցինք մտածել ու դու այդ ժամանակ շատ ավելի կաշկանդված ես քո լուծումների մեջ, հա, դու արդեն խնդիրը ունես, դու նախ փորձել տարբեր բաներ շատ չես կարող ժամանակը չկա, բայց ու ես հետ էի նայում, ասում եմ, օքեյ, մենք այս ամեն ինչի մասին, որը շատ լավ է, ասում եմ, լավ է ուշ քան ստա ավելի ուշ, չէ՞, որ շատ լավ որ հիմա մենք մտածում ենք դրա մասին, բայց ոնց որ թե ես ունեի հնարավորություն, կարեի սրա մասին մտածեի 3-4 տարի առաջ, հա, շատ բաների դու գալիս ես փորձով ինտուիտիվ, հա, ոնց որ պետք չի անպայման, բայց ինքը իրանով ու իմ կարծիքով նաև շատ կարևոր է, եթե հենց մատենա օրինակով նայենք, այն էքսպերտների փորձը, որոնք բան են անում, դասավանդում են մեզ, որտեղ օրինակ ես հիշում եմ, դասերից հետո իմ մոտ 2 ժամում մենք կարող ենք խոսենք ստրատեգիայի մասին, բնականաբար ստրատեգիայի մասին կարելի է կարդալ 2 տարի։ Հարցը այն չի, այն որ ինչ որ գրքում է գրած։ Անձը ինսայթներն է, ես այդ հետո մոտ մի 2-3 ժամ, ասես պրոստը փորձում էի Մարսեի այդ հենց բաներ, այն ինսայթները, որը այդ ընթացքում ինձ տվել է։ Մատենան ինչ լավ բան է ինձ տվել, Մատենայի համահիմնադիրներից Ռուբեն Վարդանյանը ոդքասթներից մեկի մեջ ասաց, հուցենք շուտ կհանգուցալուծվի այս հարցը, որ պահում են ոչ իրավաչափ, մի խոսքով սպասում ենք ինձ թվում է, բայց մի հատ ոդքասթ էին, ու հենց IT մարդկանց մասին մի հատ հետաքրքիր միտք ասեց, դուք IT ժողովուրդը ինչ որ բաբլի մեջ եք։ Ու ես ոնց որ բան արեցի, նկատեցի, որ վերջին մի 10 տարին մանկական ընկերներից չհաշված հիմնականում շփվել եմ մեր ոլորտի մարդկանց հետ ու մեկ էլ մատենայում ասենց նայում տարբեր ոլորտներից լիքը լավ մարդիկ, լիքը հետաքրքիր իդեաներով ու երևի թե բոլորիս որ մեզ միավորում է այդ բազմազանությունն է, հա, diversity-ն է հենց շրջանավարտների, որ ես հիմա չգիտեմ, մենք ունենք լավ ընկեր, որոնք ռեստորանային բիզնեսում են, լիքը իմ համար հետաքրքիր նոր բաներ են բացահայտում օծանելիքից, շինարարությունից, IT-ից, այսինքն այդ բազմազանությունը ինձ ամեն օր ոնց որ այդ շփումը ավելի հենց ոնց որ բանա մտահորիզոնը ավելի է մեծացնում ինձ թվում է sense որպես անձնական երևի այդ մեծ բենեֆիտներից մեկը հենց այդ էր մատենայի ու մարդիկ հա այտենց ինչ որ հետաքրքիր իսկ հիմա շրջանավարտների ակումբում շրջանավարտների ակումբում եմ ես արդեն մատենան 3 տարի է ինչ կա մատենան ունի մոտ արդեն 500 պլյուս շրջանավարտ 30 պլյուս ծրագիր մոտավոր անցած տարի ընտրվեց շրջանավարտների խորհուրդը ես պատիվ ունեմ նաև տեղ լինեմ մեր
խորհրդի մի մաս է լինել ու մենք ոնց որ դուք ժամանակից որոշակի կամավոր դնում ես ինչի համար ձևավորելու ակումբը ինչա այդ քեզ կարևոր ինչա քո բիզնեսին կարևոր արդյոք քո թիմին դա ինչ որ իմպուլսներ է տալիս ինձ թվում է այստեղ բիզնեսի տեսակետից բան չկա իսկ ինչ որ տենց բնականաբար նեթվորքինգը բիզնես նկատությունում զուտ վաճառքներ կա կամական այսինքն ինձ կորպորատիվ սոցիալական պատասխանատվության ինչ որ սոցիալական պատասխանատվությունը ինձ թվում է շատ կարևոր է ու այդ կամայական աշխատող ակումբ, հա, ինքը իմ կարծիքով միտում ունի թողնի դրական ազդեցություն հասարակության վրա։ Ինչ ազդեցություն է դա տալիս իմ ընկերությունը, օրինակ իմ գործընկերները տեսնում են, որ ես գնում եմ սովորելու, հա։ Իմ աղջիկը տեսնում է, որ ես գնում եմ սովորելու, այսինքն եթե նայում ենք, երևի այդ մի հատ էլ բան կա, որ մեզ միավորում է, այդ lifelong learning, այսինքն մենք անընդհատ ու որը ինձ թվում է շատ լավ culture-ը, որը պետք է, այսինքն Հայաստանում մի քիչ կարող է կա այդ կարծրացած բանը, որ ոնց որ ինչ որ մի հատ position-ում ինձ թվում է մարդիկ կան, որ մտածում են, որ իրենք էլ պետք է չսովորեն, բայց իմ խորին համոզմամբ պատկերը լրիվ հակառակն է, դու ընդեղ ավելի շատ ոնց որ պետք է սովորես, հա, հավաքվում ենք, այնպես լավ ծրագրեր ունենք, մի քանիսը դաժե ինձ թվում է արժի նշեմ, մի քանի կոմպոնենտ ունենք, ոնց որ ակումբով, այդ ակումբի կայացման համար, մեկը դա ոնց որ հենց մասնագիտական զարգացման ուղղությունն է, որի շրջանակներում կազմակերպում ենք տարբեր պանելային քննարկումներ, դու ես մասնակցում ես, հա, դու նաև որպես խոսնակ առաջինին, հա, ինձ թվում է դեռ հուսով եմ էլի առիթ կլինի, լինելու են դեբատներ, այսինքն ոնց որ մասնագիտական աճի, հետո մենք հասկացանք, որ Մատենայի շրջանավարտները տարբեր ոլորտներում բավականին լավ հաջողությունների հասած մասնագետներ են, որոնք ունեն նաև իրանց ունիկալ փորձ, այսինքն հիմա Մատենայի շրջանավարտների մեջ կուտակված է շատ հետաքրքիր փորձ, մենք մեր նպատակներից մեկն էլ լինելու այդ ավելի տեսանելի ու փորձենք տարածենք այդ ամեն ինչը ու այդ մեկից մյուսից սովորելու, հա, մշակույթը մյուսը երևի թե այդ միջոցառումներն են, որը ավելի շատ ակումբի փակ միջոցառումներն են լինում են նաև բաց ու նաև շատ կարևոր ինձ թվում է ուղղություն ենք մենք վերցրել, դա սոցիալական պատասխանատվության ուղղությունն է որի տենց մեծ ճակատողը նախշումն է մեր ու մենք ունենք արդեն հուշագիր քոաֆի հետ ու շրջանավարտներից արդեն 40 հոգի սկսել ենք 1 կամ 2 քոաֆի շրջանավարտ երեխեքին մենթորություն անել, որը ինձ թվում է շատ լավ նախադեպ է ու այդ բնականաբար նպատակն է սարքել ավելի շարունակական, այդ ամեն ինչը չսահմանափակել ու ես հիմա օրինակ հենց երեք հանդիպման էինք, ինչ որ մտքեր ենք քննարկում, brainstorm ենք անում իրար հետ, ինչ որ խորհուրդներ եմ փորձում տամ, ինչու նաև վերցնեմ, հա, հիմա տարբեր ծերունդներ ենք, ինչ որ հաստատ երեքից էլ լիքը բան կարելի է վերցնել, այդ հասկանում եմ, որ ասում եմ լավ, բայց այն ժամանակ օրինակ ինչ լավ կլիներ, օրինակ ես այդ հնարավորությունը չեմ ունեցել պայմանական է ու ես վստահ եմ, որ ինքը շատ լավ արդյունք է տալու ու այս ամեն ինչը ինձ թվում է պետք է եթե դառնա վարակիչ, այսինքն ուրիշ ակումբներ, այսինքն ինքը լոկալ ինչ որ մի հատ խնդիր մենք չենք ուզում փորձում լուծել, մենք նախ ոնց որ ձևավորում ենք ակումբը, ինչպես նաև փորձում ենք տարածենք մաքսիմալ այդ ազդեցություն ունենալ դրական հասարակության վրա, ու ինձ թվում է մեզ կհաջողի։ Ոչ թե թվում է, այլ երևի վստահ եմ, որ կհաջողի։ Երևի թե սենց ընդհանուր առմամբ ծրագրերը տարբեր են, տարբեր ուղղություններով, այդ էլ հետաքրքիր բան կար, այսինքն ոնց որ ես օրինակ այդ փորձը ունեի ինչ որ համայնք ստեղ, այսինքն տեստավորողների համայնքի ձևավոր, հիմա մենք ոնց որ ակումբ ենք փորձում բան անել ու բավականին ինձ թվում է տենց ինստիտուցիոնալ ենք մոտեցել այդ հարցին, սենց մի տարի հետո ինձ թվում է արդեն մենք ունենանք տենց այն լավ հիմքը, որը հետո հետագա շրջանավարտները ու հետագա ակումբի անդամները ինձ թվում է բան կանեն
իրանց համար շատ ոնց որ լավ հիմք կլինի այդ ամենը։ Ասում կտորում է երկինքի մեջ համայնքը զորավոր է, այո, այդ միշտ կա ու այդ խնդիրներն է, որ դու արդեն հասկանում ես դու ինչ խնդիր կարաս լուծես։ Իրականում երևի թե Հայաստանի համար եզակի այդ իր այդ բազմազանությամբ, հա, համայնքա ձևավորել։ Դե հիմա ոնց որ կան, առաջանում են ինչ-որ համայնքներ, բիզնես համայնքներ, կան բիզնես համայնքներ։ Մերը օրինակ մասնագիտական համայնք է, այտենց UIT հիմնադիրներից Կարեն Վարդանյանն օրինակ ժամանակին որ ասում էր, ինչ-որ ոլորտային զարգացումը այդ ավելի շատ դեպի այդ հասարակական կազմակերպությունների ներմասնագիտական շահերի ու ես միանշանակ համաձայն եմ, որ դու մեկը ինչ որ ոլորտ եթե զարգանա, այդ ոլորտը ներկայացնող մարդկանց խումբ պետք է լինի, հա, որը տանելու է առաջ։ UIT-ն հիմա ոնց որ բավականին ակտիվ է, հա, շատ էս վերջի 2 տարում եթե նայում ենք, բավականին լավ աշխատանք է գնում, մենք մեր ընկերություններով անդամ ենք հանդիսանում ու ոնց որ ես կարելի ասել էլի դա այն ակումբների միություններից է, որի ազդեցությունը կարելի ասել տենց շատ տեսանելի ու շոշափելի անդամ ընկերությունները տեսնում են։ Իսկն ռեալ կատարվում է աշխատանք։ Հիմա տենց մի հատ փոփոխություն կա, ու արդեն երևի թե հաստատվեց նոր ՏՏ օրենքը, որ պետք է ՏՏ-ի վերաբերյալ օրենքը որ կար, նկատակ էլի ֆանտաստիկ աշխատանք էին արել։ Բարձր օրենքը չեղավ այն ինչ վրա աշխատել էր համայնքը, բայց նաև այդտեղ կա շատ հստակ կարծիքի արտահայտումը ու ոնց է ներկայացնում UIT-ին դա, ու նաև անհամաձայնությունը, ու ինչով է հիմնավորվում այդ անհամաձայնությունը, դա իր անդամ հանդիսացող ընկերությունների ոնց որ արժեք ստեղծելու չափով է, եթե չեմ սխալվում, հիմա UIT-ում ոնց որ ՏՏ ոլորտում այդ մուծված հարկերի մոտավորապես 70%-ը որ ձևավորվում է, այդ ոնց որ մեր UIT member կազմակերպությունները մի հատ էլ կան, դեռ մի տարի տարբերությամբ դժվարանամ հիմա ասեմ, դա էլ մյուս էլի բանն է, համայնքն է, կան ընկերություններ, որտեղ երկուսն է կա, տենց բան չկա, ես ինչքանով ես եմ նկատել, մենք UIT-ը, հա, ու նաև չկա տենց ինչ-որ բան, մրցակցության հարցեր երևի թե չկա դեռ։ Մրցակցության երևի կա, բայց համենայն դեպս այն ոնց որ անառոտ խանգարելու, հա, տենց ոնց որ այդ բանով չի։ Շատ լավ Արթուր ջան, ինձ թվում է շատ հետաքրքիր թեմաներ շոշափեցինք, ինչ որ բաներ տենց քիչ էլի երևի նեղ մասնագիտական է, բայց հույսով եմ որոշակի լույս սփռեցինք այն նեղ մասնագիտական բաների վրա, որ կարան երիտասարդներին հետաքրքրեն իմ ջալուց մեր ալիքի ոնց որ կայուն հետևորդները, որ նայում եմ YouTube-ի վիճակագրությունները 25-ից 35 ու 35-ից 45 տարեկան երիտասարդներն են կարծում եմ, իրենց կարող դա շատ հետաքրքիր լինի։ Քեզ շատ շնորհակալություն ձեր բռնած բոլոր գործերին, հասարակական, բիզնես, կրթական բոլոր գործերին հաջողություն։ Ես հիշեցնեմ, որ դիտում եք Պարզից Պարզ ոդքասթը, իմ հյուրն էր այսօր Արթուր Մկրտչյան, Testing Art ընկերության տնօրեն հիմնադիր եւ նաեւ մի շարք այլ, ինչպես պարզեցինք, նախաձեռնությունների մեջ ներգրաված մարդ։ Շնորհակալություն, եթե հավանում եք մեր ոդքասթները, բաժանորդագրվեք, լայքեք, հետևեք մեզ, կհանդիպենք։